Ela. Mi vihis έξω. Mi vihis. Έξω έχει κακούς λύκους. Αχ, έλα. Εντάξει. Πάμε. Մեկ վարկյան, շատ ներողություն, շատ ինձի ներեցեք հաջիկ. Այս ընթացքում շնորհակալություն, որ հավաքվեցիք, ես սկսելու եմ Vivaldi La Stravaganza, Ganza, Stravaganza. Դու էլ ես գանց ցավուտ տանը. Voilà. Հրաշալի բան է։ Այսօր անդրադառնալու ենք ամեն ինչից, տարածաշրջանն եմ անդրադառնալու, ռուսական ներքի քաղաքականությանը հետաքրքիր զուգահեռներ, օրինք սենց եկավ սենց տոչիշտի ցանկացավ հպվել Սորեսիկը, Ամերիկան ինչ-որ սենց հիշացնում է, որ ինքը գոյություն ունի։ Այսօր Նիկոլը չի հիշացրել, որ ինքը գոյություն ունի։ Նիկոլ ջան, մի արա, որ անհանգստանանք ցավը տանը։ Այս բանը լսենք, հետո լայվ անենք։
շարունակվում է դաժանակիր այն մեջտեղի հատվածը, որը մեզ տանելու է հետաքրքիր քարուքարապներով, բայց այս պրելյուդիան, որը ասենց թեթև, այսպես ներածական է, այս ներածականից այսօր մեզ ներկայացրեց Միքայել Մինասյանը, մարդիկ կան այդ անունը լսելիս շատ են վատանում, մարդիկ կան նույնիսկ իմ վիդեոներն են իրանք մարդիկ չեն, պրոստը էակներ են, որոնք, չգիտեմ քանի բջիջներից են բաղկացած, իրանք այս վիդեոները կտրում են, ասում են, Աննան ասեց Միքայել Մինասյան, ուրեմն ինքը Միշիկի մարդն է, գրանցեք խնդրում եմ, այս հատվածը կտրեք, տեսքը սիրուն լինի կարևորը, տեսակ, այսենց, սրանից հետո իլի տենց կտրտեք, չասեմ ինչ հարավարի, համենայն դեպս ես շարունակում եմ իմ գործունեությունը, շարունակում եմ մինչ այն պահ, երբ որ Թավշյա Զարազն իր գունավոր հեղափոխական բոլոր երանգներով, որոնք մոխրագույնի 50-ից ոչինչով չեն տարբերվում, կբարեհաճեն լքելու մեր մայր հայրենիքի տարածքները, առավել ևս Արցախի տարածքները, որտեղ իմ սիրտը հանգիստ չի, ամեն ինչից ինչ որ կատարվում է Իրանում, ինչ որ կատարվում է Թուրքիայում, ինչը որ այսօր հանդես է գալիս Ադրբեջանը, որին ես կանդրադառնամ այսօր, որովհետև այս ամենը մեզ սպառնում է բավականին լրջագույն զարգացումներով ու ես չեմ ցանկանում, որ այդ լրջագույն զարգացումները տեղի ունենալիս մենք ունենանք լևոնական 90-ականներին հիշեցնող իշխանություն, լևոնական 90-ականները հիշեցնող տնտեսություն, իրավիճակ, որտեղ մենք չունենք դիվանագիտական որևէ առավելություն մեր ավանդական դաշնակից երկրների հետ, դաշնակից ոչ թե մեր գլխի տեր, մեր գլխի դայակ, մեր գլխի մայակ եւ այլն, այլ դաշնակից երկրների հետ, ըստ որի մենք կարողանանք բերել ցանկալի հետևանքներ, Աստված չանի, եթե հանկարծ այդ զարգացումները իրականանան։ Այնպես որ ես իմ փայ օլիմպոսից վերցրած այս ջահը ես տանելու եմ մինչև վերջին ֆինիշնյա լինիա, ու այդ ֆինիշնյա լինիան ցավոք սրտի Նիկոլ ջան, այն նույն ֆինիշնյա լինիան է, որտեղ քո որպես վարչապետի քաղաքական կարիերա ունենալու է իր տրամաբանական ավարտը, որտեղ բոլոր անտրամաբանական բաները սովորաբար ունենում են տրամաբանական ավարտ։ Այդպիսին է կյանքի օրենքը ցավը տանեմ, այդ հասկանալու համար պետք է Պլատոն կարդալ, այլ ոչ թե այտենց նստել ու ինչ որ Ֆրեդից մտքեր արտագրել, թխել ու ընդհանրապես դու տենց զրպարտություններ գրելուց շատ ես արտագրել։ Այսօր Միքայել Մինասյանը հայտարարեց քո հերթական զրպարտչական գործունեության մասին ու խոստացավ, որ ինչպես որ այսպես Վիվալդին է մի քանի մասերով գեղեցիկ կոմպոզիցիաներ ներկայացնում, որ այսօրվա լայվը իր պրելյուդիան էր, դրան շարունակելու է, հաջորդելու է ավելի ներածական, ավելի խորը, ավելի ներկայանալի բովանդակություն, ըստ որի այն ամենը ինչ որ մեզ ներկայացվեց սկզբում, այսօրվա իր լայվում, հատիկ, շիվ, տերև, կամ ինչպես ասում է, Աննա Հակոբյանը ինչպես ասում է, հատ, կամ դուք ասում ես թաթիկ, կոպեկ, չգիտեմ, սենց ոբշեմ, հասկացար ինչու մասին է խոսքը, մաս իրանք վերցնելու են ու գեղեցիկ փաստարկներով, առանց զրպարտությունների, առանց քո նման ղժղժ հիմար լայվերի, առանց քո նման հրապարակներ լցնելու, առանց քո նման ֆեյքեր բանացնելու, ինչ որ տարօրինակ կերպարանքով ծյոճերի լայվեր ու կարտոլ քիսոների լայվերի հետևում պաշտպանվելու, սովորական դեմոսային պայմաններում, ինչի ընթացքում իմ նման կերպարներն են ի հայտ գալիս, դու պիտակավորում ես Ռոբե Սերժականն է, Միշկագյանն, Anyway, դեմոսը ստեղակյան ոչ միտեղ չի գնացել ու դեմոսը, երբ որ Facebook-ից օգտվում էր, քո նման պոպուլիստական կայֆերի վրա կայֆեր վառելու համար, դու հլը կտար ասելով ի նկատի ուներ կլյաուզա, ընդ որում շատ տարօրինակ պայմաններում, որի հետևանքով ինչ-որ նիվա էր ձեռք բերում, հետո նիվան վառվում էր, հիմա այն օրը ասեցի, չէ, քեզ եկել է քո նիվան վառելու ժամանակը ցավը տամ, դու քեզ լավ չես պահում։ Այսպես, այսպես կիսաջրիկավար եմ ներկայացնում, որովհետև բավականին լուրջ է իրավիճակը, բայց ես թեթև ձեռքով եմ ուզում ծանր բաները ներկայացնել, ոնց որ ասենց թեթև ձեռքով որ բուժքույրերին որ ասում են, այս ինչ թեթև ձեռք ունի բան երակից արունա վերցնում, հետն է շոկոլադ եմ ուզում տամ, որ ոչ մեկ չուժատավի, մարդիկ կան նույնիսկ ուղեղի ցնցումներ են ստանում, մարդիկ կան նույնիսկ գնում ամբողջ լայվեր են անում այն մասին, թե ինչպիսի ցնցումներ ստացան իմ լայվից, but it's okay, you will all survive, հատկապես նրանք ձեր մեջ, ովքեր իրանց կարծիքով ունեն բժշկի կոչումներ, it's really funny, survival skills, լավ եղեք ժողովուրդ ջան, լավ չի վատելնելը, ուրեմն չգիտեմ որ ծայրից սկսեմ նրանից, որ ֆիգե աղապիմ, ֆիգե մետասավղում է, այդը ֆիգե, շեղում է, այս մեր աղպերիկը չթողում ջղային բաներ, կողքս բարկեցիր, ոքեյ, ջղային բաներ չեմ խոսա,
Ուրեմն, չգիտեմ ներքաղաքականից սկսեմ, թե արտաքաղաքականից, երևի ավելի տրամաբանական կլինի ներկայացնել լրահոսը այնպես, ինչպես որ ներկայացավ օրվա ընթացքում։ Հրաշալի ողջունելի հիասքանչեր Արթուր Դանիելյանի ստատուսը, հրաշալի ողջունելի հիասքանչեր առավոտյան արթնանալ ու սուրճի հետ միասին Facebook-ում կարդալ Արթուր Դանիելյանի ստատուսը, որտեղ շատ նշանային ձևով ներկայացվում է ամբողջ ընդդիմադիր դաշտը, մեկ ստատուսում, ներկայացվում է շատ դրական շարժերով, ներկայացվում է այնպիսի դինամիկայով, ըստ որի մենք տեսնում ենք այդ տրամաբանական կազմավորումը ընդդիմության, միաբանվածությունը, որի մասին ես շատ եմ շեշտել եւ ես շատ եմ ողջունում, որ հենց երիտասարդ սերունդ երիտասարդ դեմոսային մտածելակերպ ունեցող մեր հայրենակիցները իրենց ձեռքին են վերցնում թավշյա խավարամտության դեմ լույս ստացելու ջահը, ըստ որի իրենք շատ նշանային ձևով եւս իրենց գործունեությունը ավելի խորիմաստ ձևով տարածել են եւ շարունակում են տարածել նաեւ Արցախից։ Հրաշալի է, Սփյուռքը ձեզ հետ է, չնայած այդ հայտարարությունը ինչ որ տենց շատ է ծամծմվել, ինչպես որ շատ գեղեցիկ այլ հայտարարություններ Թավիշի կողմից, բայց մենք չարի ձեռքում չենք թողնելու մեր գեղեցիկ հայկական լեզվամտածողական համակարգերը, մենք դրա copyright-ի տիրակալներն ենք, այնպես որ դա պահպանելու ենք։ Հետո ես տեսա հրաշալի հիասքանչ, շատ ողջունելի, հրաշալի ձևով կառուցված, բացատրված Արփինե Հովհաննիսյանի գրած հոդվածը առայն, թե ինչու եւ ինչպես պետք է հեռանա, Նիկոլը որ ժամանակն է իր հրաժարական տալու եւ այլն դա հրաշալի էր։ Այսինքն այս տենդենսները նկատում եմ Հոյդայի հայտարարությունները, որոնք մտահոգված են թե Արցախի իրավիճակով, մտահոգված են թե սփյուռքահայության իրավիճակով, մտահոգված են Հայաստանի Հանրապետությունում տիրող վակխանալիա իրավիճակով, են հեղափոխության պահպանակներ, իրան կարգին չպահող ԿԳՄՍ նախարար, իրան շատ անկարգ պահող Զարե Սինանյան այն առումով, նորը իբրև թե եկել է սփյուռքի հարցեր լուծելու, սակայն ինքն էլ հենց ընդունում է, որ ինքը ներկայումս ղեկավարում է Սփյուռքի հարաբերություններ, Սփյուռքի հետ հարաբերությունների գերատեսչություն այնպիսի մի երկրում, որը պատրաստ չէ ընդունելու հայրենադարձություն իրականացնելու, պատրաստ չէ ընդունելու մեր հայրենակիցներին տարբեր տարածաշրջաններից, հատկապես դա շատ տագնապալի է, որովհետև Լիբանանում այնպիսի իրավիճակ է, որը իհարկե չի կարելի թույլ տալ, որ հանկարծ Լիբանանի սիրիացումը կամ Լիբանանի իրաքացումը ունենա ահավոր դժբախտ հետևանքներ Լիբանանահայ համայնքի համար, հատկապես այն լույսի ներքո, որտեղ երեկվա լայվում ես նշեցի, երբ որ Գերմանիան եւս Հեզբոլլահին հայտարարել է տերորիստական կազմակերպություն, դա նշանակում է, որ կոնկրետ հարձակում կգնա նաև Լիբանանի տարածքում, ես երեք շատ հանգամանալիորեն ներկայացրել եմ, ինչու է այդ հարձակումը հղի շատ վտանգավոր հետևանքներով նաև մեր տարածաշրջանի համար եւ Արցախյան հիմնախնդրի համար, չեմ ալայն նորից կկրկնեմ, բայց հետո չասեք այտենց երկար է լայվը տեսկոմ ենքոմ, կամ այտենց վերջում էլի, ասենց նախադու ինչպես որ կգա։ Դրանից հետո հետաքրքիր դինամիկա սկսեց զարգանալ, նրանով որ նորից Թավշյա իշխանությունները շարունակեցին այդ տոնայնությամբ իբրև թե իրենք հեսա յուքոմով, չգիտեմ ինչով, իրենք մտել են յուքոմի տնօրենի տուն, ԱԱՑ-ն ուղարկել, հերթական տուշոնկա փարթին են կազմակերպել, կեղծ ինչ-որ պատրանք, իբրև թե Նիկոլը նույնիսկ կորոնավիրուսի ժամանակ մրտնչում է ընդդեմ չգիտեմ ինչերի ես կոմենկոմ, բայց չգիտես ինչ էր ընդդեմ թալանչիների ու չգիտեմ ինչերի պայքարը, հետաքրքիր ձևով զուգորդվում է նրանով, որ ինքը իր անանուն գրված հոդվածներով, իր մամլոքարտուղարը մի քանի հոդվածներ խախտելով քրեական օրենսդրության եւ նաեւ սահմանադրության, հայտարարությունները անում յուքոմի վերաբերյալ կատարվող քննությունների ընթացքում, ըստ որի ամբողջ ընդդիմադիր դաշտը, այսինքն այն լուրջ ընդդիմությունը, որ իրան կարա ծալիս իրուն ուղարկի բոլորը հանկարծ այդ գործի ֆիգուրանտ են, բոլորին պետք է ասֆալտին փռել, պետք է գնալ ընկերության տնօրենի տունը խառնել, պետք է ընկերության ներկայիս տնօրենի դեմ խուզարկության հրամայական ունենալով հանդերձ գնալ նախկին տնօրենի տունը քչփորել, հետո վերցնել այդ տնօրեններից մեկի ես արդեն շփոթվել եմ, հա, որովհետև այն ստեղծագործությունը կատակլիզմիկ, որ Նիկոլի, չասեմ, ինչաֆրենիկ հունարեն բառը սկիզոֆրենիա, ինչ անենք հիմա, այսինքն տորմուզը կորցրած վիճակներում, այտենց է թարգմանվում այդ բառը, ինքը
այս տնօրեններից մեկի վարորդին է ձերբակալել տվել ես շատ եմ տեսնում այստեղ այդ սպայկային նման դեպքերը սպայկայի դեպքում եւս կալանքի տակ էին վերցվում ավելի այսպես երկրորդական երրորդական դեր ունեցող մարդիկ հետո որոշակի ճնշման ազդեցության տակ, որի մասին ճնշման որակի մասին մենք լսել ենք ՀԿՑ-ի ղեկավարի գաղտնալսումներից, որ իրանք նույնիսկ Խաչատուրովի մասին են խոսացել, այսինքն կփագենք 2 օր կամ 2 շաբաթ իրեն սենց կանենք, ինքեդո ինչ որ պետք է սախ կձակվի կազնամնինը, այտենց այսինքն այդ նույն գաղափարախոսությամբ իրենք ձերբակալել են Մանվել Գրիգորյանին օրինակ գեներալ, որպեսի վերջինս հա ցուցմունքներ տա ճնշումների ազդեցության ներքո նվաստացման ազդեցության ներքո ցուցմունքներ տա Ռոբերտ Քոչարյանի դեմ երկուսի դեմ էլ շատ այսպես կարած տխմարագույն հոդվածներով ինչ որ գործեր են ուզում սարքվեն, այդպես էլ չի ստացվում, լեցուն հոդվածներով բավականին բողոքներ արդեն մարդու իրավունքների պաշտպանության եվրոպական դատարան են հասել, Սպայկայի դեպքում եւս մենք տեսնում ենք երկրորդական, երրորդական դեր խաղացող մարդկանց բանտարկություն, որոնցից հետո ցուցմունք են կորզում, որպեսզի ղեկավարի դեմ ինչ որ կեղծ բռնեն, հետո տնօրենին են նստացնում բանտ, հետո հանկարծ Աստված չանի, թութու տնից տեղից հեռու, բնականաբար այս գործով որոշակի վկաներ, որոնց դեմ եւս Թավիշը ոչ Թավշյա, իրանք շատ են, չես իմ անթավիշ են ուզում, ճնշումներ են իրագործում, ինչի հետևանքով մարդիկ երբեմն ինքնասպանվում են շատ հետաքրքիր ձևով, ոչնչանում են շատ հետաքրքիր ձևով, այս նույն մոդելավորմամբ Նիկոլը իր արևին իրականացնում է մի հատ մեգա օպերացիա իր ընդդիմախոսների նկատմամբ միևնույն ժամանակ պարզվեց, որ իր թիմի իսկ ներսում ներքաղաքական դաշտում, ներքպիական դաշտում իր դեմ որոշակի չասեմ ընդդիմություն, բայց բողոքի ալիք է բարձրացել իր ավելի խելամիտ գործընկերները կառավարության աշխատակազմից, նաև ազգային ժողովի իր կպշնիկ պատգամավորուհիների շարքերից բավականին մարդիկ այլևս չեն ցանկանում փոքրիկ բոնապարտիկի կամահարանքին համաձայն ինչ գործունեություն իրականացնել ու Նիկոլը այսպես կուլիսային ուտկաներ է բաց թողել, օթում ինքը սիրում է տենց օթում բաց թողել, իր կարծիքով դա պտտվող լուր է, բայց օթում բաց թողած այդքան է պտտվող լուր չի, բավականին տհաճ երևույթ է, համենայն դեպս այդ տհաճ երևույթներից է բաց թողել, ըստ որի ինքը պատրաստվում է փոխել ամբողջ կառավարությունը, ինքը պատրաստվում է բերել նոր падգամավորների, այսինքն վինավատի все, кроме него, սաղ բեղավոր է, սաղ մաքուր է, սաղ ազնիվ են, սաղ սրբեր են, բացի Նիկոլից, Նիկոլը սաղ սուրբ է, ինքը չգիտեմ հեսա, այս նրան կփոխի, այն նրան կփոխի, աներձակին մեջտեղ է գցել ու այս ամեն ինչը որպեսի ինքը տենց իշխանության մնա Այսինքն իրեն ոչ միայն դեմ է ամբողջ ընդդիմադիր դաշտը, ընդ որում թե ներխորհրդարանական, թե արտախորհրդարանական, այլ իր իսկ ԿՊ-ական կազմը, որովհետև ladies and gentlemen, բարոնայք եւ տիկնայք, մեր արչեւ անփորձունակ, անգործունակ Եվ ընդհանրապես միջազգային հարաբերությունների առումով ամբողջովին խայտարակ կերպար է նստած, որը կառավարման պրակտիկաների ու մեթոդաբանության մասին ոչ մի գաղափար Ոչ մի բան չունի, ինքը չի հասկանում ինչպես ստեղծել իրավական պետություն առանց արմատական վնասներ հասցնելու պետական կառույցի ամբողջ համակարգին, մեր անվտանգության ամբողջ համակարգին, մեր պաշտպանության ամբողջ համակարգին, առավել ևս այնպիսի գործունեություն է իրականացնում որոշակի նախարարների, ԿՊ-ականների ու այս sense ֆեյքերի բանակի միջոցով, որոնք թիրախավորում են մեր եկեղեցին, մեր բանակը, մեր դպրոցը, այնքան ենք սա ասել, այնքան օրինակներով, այնպես ենք բացատրել, մարդու արտեսս մազոլ է էլի դառնում, այդ աստիճան ինքը sense նազոյլիվի կերպար է, որ անպայման ուզում է չամուր լինի իշխանությանը ամեն գնով, ու ինքը իսկապես դարձել է մատի անեկդոտը, այսինքն ինքն է այս ամեն ինչի մեջ մեղավոր, բայց ինքը մեղադրում է բոլորին, իսկ կորոնավիրուսի խայտարակ ստատիստիկան Հայաստանի երկրում, որը նույն թիվը ունի, ինչպիսին 12 միլիոնանոց Հունաստանը, որի մոտ արդեն սպադ է գնում,
Ինքը չգիտես ինչու մոռանում է վերագրել ինքն իրեն, մոռանում է վերագրել իր իսկ հանցավոր անգործությանը եւ հանցավոր ամփոփությանը, որովհետեւ նա ծառայեցնում է նույնիսկ այդ իրավիճակը արդեն իսկ տարածվող վիրուսի պայմաններում իր քաղաքական նեղ շահերին ծառայեցնելու համար եւ սահմանադրական դատարանի դեմ ամենայն իրավասությամբ օրենքներ խախտելով, սենց քշելով, էլի սահմանադրությունը ողի տակ այսպես խալի կաշա, լիժայր քշում այդպես սահմանադրական դատարանի դեմ, որպեսի Ռոբերտ Քոչարյանի գործին տա իր սրտի լուծումը։ Հիմա իրավական պետություն ասելով, ուզում եք թավշա հեղափոխություն արեք, ուզում եք զամշա հեղափոխություն արեք, ինչյա ուզում եք արեք հեղափոխություն։ Եվ որ դու ասում ես, որ դու անում ես հանուն ժողովրդավարության, իրավական պետության, եւ որ դու այս ժողովրդավարություն եւ իրավական պետություն կոնցեպտները իբրև թե քո սորոսականներով լեցված, լեցոնված, տոլմի պես փաթթված սորոսականներով կառավարության մեջ ավելի լավ կարող ես իրականացնել, քան վատ թելանչի նախկինները Ուրեմն դու պետք է իրավական ճանապարհով բոլոր այդ հարցերը լուծելու հնարավորություն ունես, ինչը նշանակում է ոչ մի նայեստ գործադիրի եւ դատականի դեմ դու իրավունք չունես իրագործելու եւ իրավունք չունես սահմանադրությամբ սահմանված մեր հիմունքները, մեր հավատքի հենքը, մեր պաշտպանության, անվտանգության հենքը ամբողջովին ավիրել քո սորոսականներով, ասելով, որ մենք շատ ռազմատենչ, պատրիարքալ, միլիտարիստ, ագրեսիվ հասարակություն ենք, որը ցանկանում է պատերազմներով գնալ, չգիտեմ, հարևան շատ խաղաղասեր կիրթ եւ գրագետ երկրների դեմ, հատկապես նրա համար, որպեսի քո իբրև թե նախկինները այնքան վատ ռեժիմ էին ու չգիտեմ ինչ, հանուն իրանց թալանչիության, իրանք պատերազմներ են սկսել այս կոմենկոմ, մարդը ամբողջովին մոռացել է, որ պատերազմ մեր դեմ երկու անգամ էլ սկսվել է Ադրբեջանի կողմից Սկսվել է ապօրինաբար միջազգային իրավունքի բոլոր նորմերը ոտնահարելով, սկսվել է այնպիսի նպատակով, որի վերջնակետն էր ամբողջ հայ ազգի ոչնչացումը, առնվազն Արցախի ամբողջական հայաթափումը, որին կհետապնդեր, որին կհետևեր թուրք-ադրբեջանական հարձակումը ամբողջ հայկական առաջնագծի երկայնքով արդեն Հայաստանի սահմանից ներս։ Այս ամենը ինքը չի կարող այլևս հերքել, չի կարող հերքել այս գեոքաղաքական ռեալ պոլիտիկը, ինքը չի կարող հերքել, որ Թուրքը չի ուզում մեր վրա Թուրքը ուզում է մեր վրա հարձակվի, Ադրբեջանը ուզում է մեր վրա հարձակվի, Ադրբեջանը Թուրքիան զորավարժություններ են անում, Նախիջևանի ուղղությունից մեր վրա հարձակումներ գործելու որոշակի պլաններ ունեն, որոնց մասին իրենք բարբերաբար հայտարարում են հատկապես շատ հետաքրքիր մի տեսակ ավելի անկանխագուշակելի ներքաղաքական ռուսական իրավիճակում գնալով, որքան ավելի ներքաղաքական վիճակը կլարվի, նույնիսկ ոչ թե Պուտինի իշխանությունը կնվազի կամ չգիտեմ ինչ, այլ պարզապես նույնիսկ ներքաղաքական ուժերի բախման դեպքում Ռուսաստանի ներսում Թուրքիան եւ Ադրբեջանը հետամուտ են լինելու որոշակի ծրագրերի իրականացման, որոնց մասին չէր լռում Ադրբեջանը հենց կոնկրետ այսօրվա կտրվածքով եւ ունեցանք զեկույց հայկական պաշտպանության բանակի կողմից, ըստ որի ապրիլի 25-ից մինչև մայիսի 2-ը ընթացքում Ադրբեջանը շատ ազդեցիկ ագրեսիվությամբ, ավելացված ագրեսիվությամբ հարձակումներ է գործում եւ իրենք չեն թաքցնում իրենց իսկ պաշտպանության նախարարի խոսքերով, որ իբրև թե ճակերտավոր, բնականաբար դա իրանց ներքին լսարանի համար են ասում, իբրև թե իրենք սպասում են ագրեսոր կողմից հարձակում, դա մենք ենք, շատ նման է էլի Նիկոլի լեզվամտածողությանը այդ կողմի խոսքերը, ու որ պետք է իրենց բոլոր զորքերը լինեն ամբողջական պատրաստակամության կարգավիճակում, իսկ դա բացատրվում է նրանով, որ նավթային շուկայի գների անկման հետևանքով շատ մեծ փոսում է հայտնվել Ադրբեջանի տնտեսությունը, բնականաբար այդ փոսի ամենանկատելի անարդար կետը մեկ ընտանիքի, մեկ դիկտատորական ընտանիքի օֆշորիզացված հսկայական հաշիվներն են, հիմնականում արևմուտքի ձեռքում, որը այդ կլանի, Ալիևյան կլանի փախուստի միակ երաշխիքն է, եւ հասարակությունը բնականաբար դժգոհության ալիքներ է բարձրացնում այդ երևույթի դեմ, իսկ իրենք ցանկանում են այդ երևույթը ցրելու համար բնականաբար գտնել գլխացավերի այլ բներ, հայտարարելով իրենց ժողովրդին, որ իբրև թե մեղավորը Հայաստանն է, որ ագրեսիվ կողմը Հայաստանն է,
դա իրականացնելու համար իրենք ներկայացնում են լայնածավալ հոդվածներ Լավրովի եւ Փաշինյանական իշխանության միջև որոշակի հայտարարությունների փոխանակման շրջանակով ես հետևում եմ ինչպես են ադրբեջանական մամլոմիջոցներում անդրադառնում դրան ոչ թե որ ես իրանց հարգում եմ եւ գնահատում եմ ոչ այլ իրենք օգտագործում են որոշակի քարոզչություն որպեսի համոզիչ հնչեցնեն իրենց ժողովրդի համար որ իսկապես հայկական կողմը պատրաստվում է հարձակման Եվ իրենք պետք է պատրաստ լինեն, այսինքն, եթե նավթի գինը ավելի անկման գնա եւ տնտեսական ճգնաժամը Ադրբեջանում ավելի խորանա, իրենք ոչ թե հրաժարական են տալու, իրենք ոչ թե կիրթ եւ խաղաղասեր եւ գրագետ, մերսի ցավոտ տանը։ Կիրթ խաղաղասեր եւ գրագետ լուծումներ են առաջարկելու իրենց ժողովրդավար հասարակությանը, որի օրինական մանդատակիրն է Ալիևը, ընդ որում նաեւ լեգիտիմ մանդատակիրն է նաեւ չգիտես ինչու Ղարաբաղի ադրբեջանական համայնքի համար, այլ իրենք մեղավոր են հայտարարելու Փաշինյանական իշխանությանը այն բանում, որ իրենք բանակցությունները տանում են փակուղի, ցիտելու են նրա ճառից որոշ հատվածներ Արցախում կատարված անպատասխանատու ձևով եւ հարձակվելու են պատերազմով Աստվածչյանի այդ իմ ուզածը չի, բայց դա իրանց սցենարն է Հայաստանի վրա, Արցախի վրա նախ եւ առաջ, բայց Հայաստանն էլ այդ սցենարի մեջ է, որովհետեւ Թուրքիան Սիրիայի պատերազմի սկզբից ի վեր, հատկապես 2016 թվականից ավելի սրացված, երբ որ սկսվեցին նրանց ոտնձգությունները կամ 2014-16 արդեն 18 Սիրիայի հյուսիսարևելքի հանդեպ, հետո Սիրիայի հյուսիսարևմուտքի հանդեպ նույն սցենարով իրենք նաեւ սպառնում են մեզ եւ իրենց համար ներկայումս վերջին երկու շաբաթը եղել է Թուրքիայի կտրուկ շրջադարձ դեպի ՆԱՏՕ, որքան էլ որ իրենք ֆորմալ ձևով շարունակում են իրականացնել թուրք-ռուսական զինադադարի պայմանավորվածություններից բխող համատեղ վերահսկողությունը Իդլիբում, ամենայն դեպս թուրքական ամբողջ փորձագիտական տեղեկատվությունը իրենց արտգործնախարարի բերանով արտահայտված խոսքերը հնչեցնում են գաղափարներ, ըստ որի Թուրքիան պատրաստվում է կամ Թուրքիան կանխատեսում է իբրև թե իրավիճակի սրացում Իդլիբում, բնականաբար իրենց պաշտոնական հայտարարություններում իրենք ներկայացնում են, որ սրացումը կատարվելու է այնպիսի դեպքերի հետևանքով, որ իբրև թե Ռուսաստանի Դաշնության եւ Սիրիայի իշխանության համատեղ զորքերը ընդունակ չեն լինելու, իբրև թե տերորիստական գործողություններ կասեցնել, հետո իրենք ապացուցելու են, որ այդ տերորիստական սադրանքներն ու հարձակումները իրագործվում են իմенно քրդական ուժերի կողմից, չնայած ռուսական կողմը շարունակաբար հաստատում է, շաբաթ եւս հաստատեց, որ քրդական այն կոնկրետ ստորաբաժանումները, որոնց նախանշել է Թուրքիան որպես պատճառաբանություն առհասարակ Սիրիայի հյուսիս-արևմուտքում գտնվելու համար, զինաթափվել են եւ չեզոքացվել է իրենց հակահարձակողական բնույթը թուրքերի դեմ Ամենայն դեպս Թուրքիան առաջին անգամը չի լինի, որ կկազմակերպի որոշակի սադրանք, նույն իգիլականների օգտագործմամբ, այնտեղ 3 տարբեր ահաբեկչական սուննիտական խմբեր են գործում, սուննիտական չի կարելի երևի ասել, ու ջիհադիստական, վահաբիստական, մուսուլման եղբայրների գաղափարախոսության կրողներ, մի քիչ այտենց կոմպլիմենտ կլներ, իրանց այտենց լեգիտիմ սուննիներ համարել, բայց ամենայն դեպս այդ սադրանքը իրենց միջոցով կիրականացնեն, կներկայացնեն դա որպես քրդերի կողմից կատարված հարձակում, ինչից հետո կզազրախոսեն Ռուսաստանի Դաշնության հասցեին եւ Սիրիայի իշխանության հասցեին արդեն իսկ մամլոմիջոցներում արևմուտքում էլ նույնիսկ արդեն հայկական մամլոդաշտում իրենք տարածում են իբրև թե Պուտինը շատ դժգոհ է Բաշար Ասադից, բան սենց էլի, բախումներ են մտցնում իբրև թե սիրիական ռուսական զորահրամանատարության միջև կամ իրենց դաշնակցության միջև կա որոշակի սեպ, այդ սեպը շատ խորն է, ահա տեսեք, բերում են ինչ-որ 5-րդ Շարասյան քնա նու փորձագետներ իբրև թե սովորաբար 5-րդ Շարասյան մամլոմիջոցներում Ռուսաստանի Դաշնությունում, որոնք սկսում են ներկայացնել, որ իբրև թե Պուտինը Ասադից դժգոհ է, ահա տեսեք Սիրիայում Ռուսաստանի Դաշնության նախկին դեսպանը այսպիսի հայտարարություն է արել, Սիրիայի տարածքում նախկիններում ծառայած ռուս այսինչ սպան այսպիսի միտք է արտահայտել Ասադի դեմ եւ այլն սա օգտագործում են ի պատրաստումը նրա որպեսի Իդլիբում իրավիճակը սրանալու դեպքում իրենք կարողանան նախահարձակ լինել անցնել ամբողջովին նատոյական տնօրինության ներքո իրենց հարձակումների ծրագրում
Այդպիսին է ծրագիրը, որովհետև թուրք-ռուսական դիվանագիտական հարաբերությունները, ինչպես հիշում եք այդ դրամատիկ կադրերից հետո, ինչպես էր Էրդողանը քայլում Կրեմլի սրահներով, կոդրվում էր Սուվորովի հսկայական պարտրետի առջև, կոդրվում էր Եկատերինա Վիլիկայի արձանի առջև, նա չուներ մանևրելու հնարավորություն Կրեմլյան այդ հանդիպումից հետո ոչ միայն պայմանավորվածությունները թղթի վրա, այլև դիվանագիտական վերաբաշխումը խաղի այն առումով, որ S-400-ից ոչ մի կերպ Թուրքիան չի կարողանում ազատվի չնայած ԱՄՆ-ի տարբեր հորդորներին, Էրդողանը հայտնվել էր ռուսական կապկանում։ Կորոնավիրուսի դեպքը սրացումը Թուրքիայում նշան դարձավ այն հանգամանքի, որ Թուրքիան թույլ տալով, որ սրանա իրավիճակը առանց արձագանքելու արտակարգ իրավիճակի պայմաններով, ինքը սրացրեց իրավիճակը, որից հետո ասաց, որ արտակարգ իրադրության պայմաններում նա չունի այլ հնարավորություն, բացի ՆԱՏՕ-ի շրջանակներում, ՆԱՏՕ-ի միջոցով, նաև ՆԱՏՕ-ի մասնակցությամբ դիմել օգնության Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ամերիկայի Միացյալ Նահանգներին նվիրեց դիմակներ, թթվածնային դիմակներ եւ այլ դիմակներ, որ փողոցներում են մարդիկ քայլում, ինչ որ բուժօգնություն եւ այլն, այսինքն շատ սիմվոլիկ վիճակից սկսվեց, եւ հիմա եկանք հասանք մի հետաքրքիր զարգացման, որտեղ մենք ունենք ուրեմն 5 շաբթի օրը ԱՄՆ-ի դեսպանի հայտարարություն, ԱՄՆ-ի դեսպանը Թուրքիայում հետաքրքիր հայտարարություն է անում, ասում է we made our position quite explicit to President Erdogan, to all the senior leadership of Turkey, and that is the operational S-400 system is not compatible with Turkey's participation in the acquisition of the F-25 Joint Strike Fighter, the F-25 program, and it exposes Turkey to a very significant possibility of congressional sanctions, both those that involve the Countering America's Adversaries Through Sanctions Act, CAATSA legislation, and additional freestanding legislative sanctions, he said during an online meeting hosted by the Atlantic Council. Ատլանտյան խորհուրդը ուղեղային կենտրոն է, Վաշինգտոնյան, շատ կարևոր, այնպիսի պլատֆորմ է, որտեղ փաստորեն այսպես դեսպանների մակարդակով, արտգործնախարարների մակարդակով, այսինքն թուրքական կողմից արտգործնախարար է նաև ներկա եղել Չավուշօղլուն, եւ նաև այս հետաքրքիր ԱՄՆ դեսպանի հայտարարությունը, ըստ որի այս նույն հանդիպման ֆորմատում Չավուշօղլուն վերահաստատում է Թուրքիայի կողմից patriotների ՆՈՒՊՎ-ի համակարգը ամերիկյան, այս հողի վրա է ռուս թուրքական ամերիկյան երանգյունին դարձել Բերմուդյան երանգյունի, ըստ որի մենք չգիտենք Սիրիայի պատերազմը ինչպիսի գրողի ծոց դեպի կգլորվի, թե դեպի դրախտի ծոց կգլորվի, մենք չգիտենք ինչպիսի սցենարով դա կլինի։ Խնդրել է patriot համակարգերը, որպեսզի դրանք զետեղված լինեն Սիրիայի հյուսիս-արևմտյան հատվածում, այսինքն մի հատ այսինքն վիզիկի չափ, այսինքն փոքր, այսինքն հատվածով, այդ այնց հյուսիս-արևմուտքից կապվում է Թուրքիայի հետ սահմանի վրա, իրանք ուզում են, որ այդ մարդկոցային համակարգը դրված լինի այնտեղ Թուրքիայի տարածքում։ Հակառակ որ ասենք S-400 համակարգը, որը տրվել է ռուսների կողմից, գտնվում է Անկարայում, где-то под Անկարой, ու իրենք դեռևս գտնվում են փակված վիճակում։ Երբ որ Թուրքիան իրականացրեց այս շրջադարձը դեպի ՆԱՏՕ, իրենք օգտագործեցին նաև կորոնավիրուսի համաճարակը որպես պատճառ, որպեսզի այդ S-400 համակարգերը չբացեն փաթեթից։ Դրանց գործարկման համար եւս Թուրքիան պետք է վճարում կատարի Ռուսաստանի Դաշնությանը, իրենք բուն մարդկոցների համար վճարում կատարել են գործարկման փուլի համար, առանձին գումար կա, եթե չեմ սխալվում, $2.5 միլիարդ է, որը Թուրքիան հիմա ներկայացնում է Ռուսաստանի Դաշնությանը հետևյալ սցենարով, որ ես հիմա կորոնավիրուսի պայմաններում իմ ռեզերվային ֆոնդերը վատնում եմ իմ քաղաքացիների վրա, ես պարտքով գումար պետք է վերցնեմ, նախընտրում եմ պարտքով գումար չվերցնել միջազգային արտարժութային ֆոնդից, այլ դրա փոխարեն դիմել եմ ամերիկյան ֆեդերալ ռեզերվին, այնտեղից այդ պարտքը վերցնելու համար, սա հետաքրքիր խորամանկ քայլ է, ըստ որի իրենք Ամերիկայից ստացված գումարը չեն կարող տրամադրել ռուս-թուրքական S-400 համակարգերի կոնտրակտին դրանց գործարկման համար։ Եվ Չավուշօղլուն, երբ որ հայտարարություն է անում այս Atlantic Council-ի on-line հանդիպման ժամանակ, որ մենք խնդրում ենք patriot մարդկոցները ձեզնից, եւ դրա դիմաց էլ ԱՄՆ դեսպանը Թուրքիային այսպես ուլտիմատումի լեզվով այս հայտարարությունն է անում, որ մենք շատ այսպես убедительно, ինչպես է համոզիչ կերպով վերահաստատում ենք ամերիկյան դիրքորոշումը առայն, որ ռուսական S-400 համակարգերը չեն համընկնում F-25 ծրագրով, նաև F-35-ի նկատի ունեն, թուրքական դաշտում ամերիկյան եւ նաև ՆԱՏՕ-ի
ռազմական ստորաբաժանումների գործունեության հետ։ Իրենք չեն համընկնում։ Այսպես պատրանք են էլի ստեղծում, իբրև թե դիվանագիտական քաշքշուկ է, իրականում իրենք սպասում են, բոլորն են երևի սպասում, ինչպիսի զարգացումներ կլինեն ռուսական ներքաղաքական դաշտում։ Որովհետև ռուսական ներքաղաքական դաշտում սրացումների դեպքում Patriot-ի համակարգերը իսկապես կբերվեն։ Դրանք բերվելու ժամանակ կնշանակի, որ եթե դա էլ բերենք ուրեմն եւ համատեղենք Հզբոլայի որպես տերորիստական կազմակերպություն հռչակման հետ Գերմանիայի կողմից, բնականաբար ամբողջ ՆԱՏՕ-ն այդպես իրենց վերաբերվելու, դա նշանակում է, որ իրանական ստորաբաժանումների կոմունիկացիան Սիրիայից Լիբանան եւ բնականաբար դեպի ներքև Իրաք անջատվելու է, ռուսական զորական ստորաբաժանումների գործունեությունը սահմանափակվելու է ռազմական գործողությունների ընթացքում, որովհետեւ իրենք չեն կարողանա այնպիսի ազատությամբ իրենց օդուժը օգտագործեն, իրենց էլ է վերաբերվում, սիրիական բանակին էլ է վերաբերվում կառավարական, ինչպիսին նախկինում էր, որտեվ S-400 տրամադրելու ստրատեգիան ռուսական կայանում էր նրանում, ամբողջ իմաստը, որ Թուրքիան S-400-ը չօգտագործի Սիրիայի տարածքում կատարվող գործողությունների ժամանակ ընդդեմ Ռուսաստանի Դաշնության զորքերի։ Բայց եթե դու բերում ես Patriot-ը դնում, բնականաբար դու կկարողանաս սահմանափակել ռուսական օդուժի գործունեությունը Սիրիայի տարածքում եւ ոչ միայն Սիրիայի տարածքում։ Թուրքիան ներկայումս դեռևս այսինքն ամեն շաբաթ արդեն գնալով ավելի սրացված կերպով արտահայտում է իր պատրաստվածությունը Patriot ստանալու առումով, որոշակի սադրանքներ արդեն իսկ կատարվում են, վերջինը եղավ Աֆրինում ռուս-թուրքական համատեղ վերահսկողության ժամանակ, մոնիտորինգի ժամանակ ռազմական զինադադարի պայմանագրից բխող պայմանավորվածությունների շրջանակներում եւ հիմա իրենք սպասում են ռուսական զարգացումներին։ Ռուսական զարգացումներում կատարվում է հետեւյալը. Սաբյանինը դարձել է այս լիբերալ թևի, լիբերալների մասին ներկայացրել են, որ իրենք ամբողջ ձախակողմյաններին են գնել եւ օգտագործում են իրենց ընդդեմ Պուտինի պրոյեկտի։ Դրա մասին առանձին կարելի է լայվ անել, ինչ ասել է Պուտինի պրոյեկտ, բայց իմ լայվերից տեղյակ եք, թե դա ինչպես են վերլուծում, ինչպես են մեկնաբանում։ Իրենք այս շարժումը սկսել են եւ մեծ բախում է այդ լիբերալ թևի եւ կրեմլյան թևի միջև, ըստ որի կրեմլյան թևին ավելի շահաբեր կլիներ կորոնավիրուսի դիմակայման այն տարբերակը, ըստ որի ամբողջական կարանտին է սահմանվում եւ պետությունը ամբողջովին ստանձնում է իր վրա բոլոր պարտականությունները, թե քաղաքացիների ոչ միայն կոմունալ ծախսերը, այլ նաեւ իրավաբանական անձանց հնարավոր կորուստները փոխհատուցելու կտրվածքով եւ թե առհասարակ երկրում կարգ ու կանոն պահպանելու կարգավիճակով։ Լիբերալ թևը հիմնականում նավթադոլարն է իրանց հետևում կանգնած, Անձինս Սաբյանինի հետևում կանգնած օլիգարխերի հատկապես Թյումենյան եւ ոչ միայն հեռավոր արևելքը միասին վերցրած շատ հարուստ ռեգիոնների ներկայացուցիչներ, ռեգիոնի ղեկավարներ, նահանգապետներ, որոնցից մի քանիսին այս շաբաթվա ընթացքում Պուտինը ուղղակի պաշտոնազուր կարեց, պաշտոնան կարեց, որովհետեւ այս արտակարգ իրադրության իրավիճակը կարանտինի փոխարեն ամբողջական ենթադրում է որոշակի ազատություններ որոշակի նահանգապետերի կողմից, իրենք դա իրականացնում են նաև քաղաքական որոշակի շահերի ծառայեցնելով, իրենց բիզնես շահերի նաև ծառայեցնելով, ավելի շատ դիմելով այսպես Սաբյանինին, քան թե Պուտինին կամ Միշուստինի կառավարությանը։ Եվ այսօր Սաբյանինը սենց մի հատ հայտարարություն էր արել, ամենտեղ բացի նրանից, որ ամենտեղ մամլոմիջոցներում իր դեմքն է, ինքն է ամեն ինչ անում եւ այլն եւ այլն եւ այլն, ինքը հայտարարություն էր արել, որ կորոնավիրուսի դիմակայման մեթոդաբանությունը Մոսկվայում, որ փորձարկվում է, ինքը կատարվում է ոչ թե ինքը չի ասում ոչ թե չինական սցենարով, ասում է ինքը իրականացվում է եվրոպական սցենարով։ Ինչ նկատի ունի, եվրոպական սցենարով է իրականացվում, այլ ոչ չինական։ Եթե շարունակելիս լիներ այդ նախադասությունը, ինքը կասեր, այլ ոչ չինական։ Չինական սցենարը դա կենտրոնացած պետական համակարգի կողմից սահմանված կարանտինն է, որտեղ մենք կտեսնենք ոչ թե Սաբյանինի ռոժը, այսքան շատ մենք կտեսնենք Շոյգուի դեմքը։ Մենք կտեսնենք ինչպես է ռուսական բանակը համագործակցելով արտակարգ իրադրությունների նախարարության քաղաքացիական այսպես պաշտպանության որոշակի ստորաբաժանումների հետ իրականացնում է պարետային աշխատանքներ, իրականացնում է դաշտային բժշկական կենտրոններ ստեղծելու աշխատանքներ, քաղաքացիներին կարգի հրավիրելու եւ այլն, ինչի պայմաններում ոչ մեկ այլ քաղաքական էլիտա չի կարողանալու ինչ գործունեություն իրականացնել, չի կարող ինքն իրան ազատություն տալ։
Իրանք այդ ձևով կսահմանափակեին այս քաղաքական վայրի վերումները։ Երբ որ մենք ասում ենք եվրոպական մոդելը նշանակում է, որ չկա բանակի ներազդեցություն, կամ միայն քաղաքացիական պաշտպանության համակարգի աշխատանքներ արտակարգ իրադրության պայմաններում, արտակարգ իրավիճակների այնտեղ նախարարության սահմաններում, համագործակցելով առողջապահության նախարարության հետ բլա բլա բլա, ամեն ինչ քաղաքացիական դաշտում է իրականացվում։ Բնական է Սաբյանինը այն էլիտայի հետ, որի հետ ինքն է, որի կապիտալի դիմակ որպես ինքը համաձայնել է ծառայել, all of a sudden, իրեն բնականաբար իր շահերից չի բխում չինական սցենարը, իր շահերից բնականաբար բխում է եվրոպական սցենարը, եւ այս մասին չեն զլանում նշել նաեւ եվրոպական մամլոմիջոցները, հատկապես գերմանական մամլոմիջոցներում Սաբյանինը շատ մեծ այսպես the favorite boy as վիճակում ապրում, նաև ամերիկյան մեդիա միջոցներում են գովաբանում Սաբյանինին, որովհետև ամբողջ տավկան դրված է նրա վրա, որ իրենք լիբերալ սցենարով, ինչպես եղել է 17 թվականին, ինչպես եղել է ԽՍՀՄ-ի փլուզման ժամանակ, օգտագործելով ժողովրդի հիմնականում ձախակողմյան, նույնիսկ պահպանողական աշխարհայացքը, այդ օխլոսին տիրելով, իրենք լիբերալներով կիրականացնեն հեղաշրջում։ Կստիպեն ավելի շատ Նիկոլայ II-ի, տենց էլ եղել է, էլի Գորբաչովի էլ, տենց այդպիսի իսպես հրաժարականի ինսցենիրովկա կլինի։ Որպեսի այդ սցենարը, իրանց ցանկացած սցենարը դա է, որ Պուտինը հրաժարվի իր պաշտոնից, հետո ինչ որ տենց ժամանակավոր կարգավիճակով մեկը ի հայտ կգա, չգիտես ով կլինի եւ այլն, այսինքն հիմա եթե ուժային համակարգը Ռուսաստանի Դաշնության ներսում չփորձեց վերականգնել իշխանական հավասարակշռությունը երկրի ներսում, դիմակայել այդ պայմաններին, եւ ինձ այսօր այս առումով որ քննարկում էի կատարում իմ շատ սիրելի գոլեգաներից մեկի հետ, ինքը ինձ ասաց, բայց չէ որ նույնիսկ եթե կարանտին ինքը հաստատեց, դա շատ վատ է լինելու բիզնեսի համար, որովհետեւ գործերը կանգնած են, տնտեսությունը կանգնած է, Ռուսաստանը իտակ այդքան երկար չի ձգի, եթե շատ խստագույն այսպես ռեժիմի պայմաններ լինի, ինչին ես պատասխանեցի, որ դա կարող է լինել հետեւյալ սցենարով, որ նախ այդ ամբողջական կարանտինը սահմանում ես, ինչը կստացի այսօր արդեն եղել է, կարծեմ Նիժնի Նովգրադի մի քանի շրջաններում ամբողջական կարանտին են սահմանել, հուսամետալիքը տենց կտարածվի, դու սահմանում ես ամբողջական կարանտին, դու մտնում ես բանակի համապատասխան քաղաքացիական աշխատանքներ իրականացնող ստորաբաժանումներով, իրականացնում ես որոշակի գործունեություն, այդ ընթացքում իշխանական թևը կարողանում է ամբողջովին չեզոքացնել, դաշտից հեռացնել լիբերալ բոլոր վտանգները եւ թույլ չտալ հեղաշրջման որևէ փորձ, որևէ ինսցենիրովկա, որից հետո դու կարողանում ես ինքդ արդեն սկսել թույլատրել կարանտինի ռեժիմը կամ սահմանում ես կարանտինի պայմաններում որոշակի տնտեսական գործոնների գոյության ու ավելի բաց ձևով աշխատելու, բաց ձևով գործելու նոր սահմանումներ։ Այսինքն դա չի կատարվի այն առումով, որ վсё, էլի կարանտին ենք մտնում, տենց մի տարի, ոչ մեկ չաշխատի, վեր ընկնենք տեղներս բան, համենայն դեպս իրավական դաշտում կան այնպիսի ֆորտեչկաներ, այնպիսի պատուհաններ, որոնք հենց իմенно լիբերալ թևը կփորձի օգտագործել ընդդեմ Պուտինի, ընդդեմ Կրեմլի, իմ համար կապ չունի այնտեղ ով է նստած, ես շատ եմ խնդրում, որ դուք չդիտարկեք իմ ասածները, կարծես թե ես Պուտինի ֆանատն եմ ու չգիտեմ ինչն եմ, ոչ, ես գտնում եմ, որ ցանկացած ներքաղաքական ապակայունացում Ռուսաստանի Դաշնության ներսում հանգեցնելու է հրեշավոր հետևանքների առաջին իսկ վայրկյաններից սկսած մերձավոր արևելքի տարածաշրջանում, այսինքն Իդլիբի ֆիտիլի վառվելը, բռնկվելը ուղիղ համեմատական ձևով կախված է Մոսկվայում զարգանալիք Կրեմլի շուրջ զարգանալիք իրադարձությունների վեկտորից։ Եթե գնաց դեպի քաոս, այդ ֆիտիլը բռնկվելու է։ Եթե գնաց դեպի քաոս, պատրիոտները հայտնվելու են Թուրքիայի տարածքում, իսկ դա ամենևին չի բխում մեր շահերից։ Եթե գնաց դեպի քաոս, Իսրայելը ավելի բաց վիճակով է հարձակումներ գործելու ոչ միայն Լիբանանի տարածքում, ինչպես որ հիմա իրականացնում է Սիրիայի տարածքում, այլ նաև իրականացնելու է իր ավելի հեռահար նպատակները, այն է Իրանի տարածքում հարձակումներ իրագործելու
ինքը չլինի, թող լինի Ամերիկայի Միացյալ Նահանգների օթուժը կամ թող լինի Ամերիկայի Միացյալ Նահանգների Sentinel օպերացիայի շրջանակներում կոալիցիոն ուժերից որևէ մեկի օթուժը։ Կարող լինի Սաուդական Արաբիան, կարող լինի նույն թուրքականը, որի կապերը այս շաբաթ եւս գնալով շարունակաբար խզվում են Թեհրանի հետ։ Իսկ Թեհրանում կատարվող իրադարձությունները, պատրաստությունները ամբողջովին պատերազմին նախապատրաստվող տրամադրվածություններ են, բայց դա երևի վերջին 2 տարիների մնայուն իրողությունն է Իրանի դեպքում, ուղղակի հիմա այդ վտանգը չափազանց բարձր է։ Եվ այս առումով բավականին մտահոգիչ է, որ Աստանայի բանաձևի շրջանակներում Թեհրան, Անկարա, Մոսկվա քննարկումները առցանց իրենց օրը դեռևս պարզ չի, որն է դա լինելու։ Հիմա հետաքրքիր մի տենդենց այս Սաբյանինի գովքով եւ այլն հաջորդեց Ադրբեջանում, ես չգիտեմ, այստեղ եթե փորձագետներ կան կամ դուք ձեր կարծիքը գրեք, ադրբեջանական մամլոմիջոցներում այսօր Ալիևի ճառներ, Ալիևը հսկայական ճառ է ունեցել տնտեսական բարեփոխումների մասին, եւ անմիջապես իր հոդվածի կողքը կամ ներքևում, բայց համենայն դեպս sense վիզուալ դաշտում է, Ալիև կողքը մի հատ sense հոդված, թե ինչպիսի հրաշալի ձևով է Սաբյան դիմակայում կորոնավիրուսի տարածմանը ոչ միայն Մոսկվայում, այլ տենց իր նկարներ անդհատերևում, Մոսկվան նման բաներ չի սիրում, Մոսկվան նման բաներ չի ներում։ Այսինքն Մոսկվան անկախ նրանից իր ներքաղաքական խնդիրներում ինչ է կատարվում, Կրեմլը ավելի ճիշտ։ Ինքը չի սիրում, երբ որ ակլորը չկանչած ինչ որ մեկը իրանց դավաճանում է։ Անկախ նրանից թե իրանց ներքաղաքական իրադարձությունները ինչպես կզարգանան։ Հիշեք Գամսախուրդիայի եւ Էլչիբեի ավարտը, որոնց թվում էր թե այդ Ելցինի հետ համաժամանակի իրենց իշխանության գալը համապատասխան երկրներում պսակվելու էր մեծ ողջույնի խոսքերով Կրեմլի կողմից, բայց Կրեմլը լինի լիբերալ թե պահպանողական, մնում է երկու ուղություններով արևելք եւ դեպի արևմուտք նայող արծիվների ռազմավարական շրջանակների ներսում եւ իրենք առհասարակ դավաճանություններ չեն կարողանում ներել։ Այնպես որ ես չհասկացա ինչու էր այս աստիճան անզգուշություն ցուցաբերված ադրբեջանական մամլոմիջոցներում եւ դրա հետ միասին գնում էր քարոզչություն հակահայկական, նաև այնպիսի բնույթի, որով իրենք հատկապես թիրախավորում էին հայ-ռուսական հարաբերությունները։ Այս նույն ձևով ես թուրքական մամլոմիջոցներում, մերձ թուրքական եւ նույնիսկ ցավոք սրտի հայկական մամուլի որոշ միջոցներում տեսնում եմ այդ ուտկան, ըստ որի իրենք ներկայացնում են Բաշար ալ-Ասադի եւ Պուտինի միջև հարաբերությունների խզում, Ռուսաստանի եւ ռուսական եւ սիրիական կողմերի միջև ինչ որ sense իբրև թե չարտահայտված հակամարտություն, ընդհանուր մինչև այսօր առավոտյան հələ աչքերս չբացած մեկը ինձ մեսիջեր գրել, այդ ճիշտ է որ Բաշար ալ-Ասադը հրաժարական է տվել, չի կարա Ասադը հրաժարական տա այս պահի դրությամբ, դա հնարավոր չի։ Բնականաբար ես վեր կացած ստուգեցի եւ այլն, այդպես չէր։ Բայց ուզում եմ ասեմ, հայկական մամլոմիջոցներին հատկապես մի քիչ զգուշ եղեք, երբ որ դուք այդ լուրերը տարածում եք։ Անգլիական պրեսան տենց գրի, գերմանականը գրի, օքեյ, այդ ուտկեքը մենք գիտենք։ Այս ուտկեքը Հայաստան մի բերեք։ Դաշնակից պետություններ նշանակում է թե, ասել է թե ռազմական համագործակցության հսկայական համաձայնագրերի պայմանագրերի շրջանակներում գործող պետություններ պրոտոկոլային սահմանումներով, նույնիսկ եթե ինչ-որ լիձեր գնում է, մի հատ ուրիշ լիձեր է գալիս, համաձայնագիրը մնում է տեղում։ Ռուսաստանի Դաշնությունը չի գործում ԱՄՆ-ի պես, որ այսօր իմ բացինկեն է մտել, այսօր ես եմ Սադամ Հուսեյնին կախել, ուրեմն ես եմ ստեղի անվտանգության ու պաշտպանական համակարգի կոորդինատորը, դուք սաղ այդտեղ չմոյեք։ Ռուսաստանի Դաշնությունը դες բաներ չի անում։ Ու ադրբեջանական մամուլը բացառություն չէր, ներկայացնում էր նախ Լավրովի եւ Փաշինյանի միջև քաշքշուկները, հատկապես նշելով, որ Փաշինյանը տենց է ոչ մի բան չասեց, ԱԳՆ-ն ինչ որ բան խոսած, Լավրովը 2 անգամ հերքեց, դա ներկայացնում են որպես վատ հարաբերություններ Ռուսաստանի հետ, եւ երկրորդը, որ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը չտրամադրեց հասանելիություն ռուսական կողմին Հայաստանում զետեղված ամերիկյան բիոլաբորատորիաներ մտնելու առումով ու հսկայական քարոզչություն է գնում առայն ռուսախոս ադրբեջանական մամլոմիջոցներում. Avetis, επειδή θα φανεί στο παράθυρο, αγάπη μου, πήγαινε πιο πίσω, σε παρακαλώ. Θα φανεί στο παράθυρο και δεν είσαι, καταλαβες. Πήγαινε πολύ γρήγορα, σε παρακαλώ. Συγγνώμη, αγάπη μου.
Okay, կներեք։ Ուրեմն իրենք ներկայացնում են այդ ձևով ռուսախոս ադրբեջանական մամլոմիջոցներում, որի պրև թե իրենք ռուսների հետ են համագործակցում շատ լավ, իսկ հայերը տեսեք բիոլաբորատորիաների առումով իրանք այսպես արևմտամետ, չգիտեմ ինչ էս կոմենկոմ, ու բնականաբար այդտեղ երբեք չի նշվում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունն է, Թրամփի իշխանությունն է, որ $100 միլիոն հովանավորչություն է իրականացրել ադրբեջանական պաշտպանական բյուջեում, սպառազինություններ են գնում եւ այլն եւ այլն, եւ իրենք են, որ հակառուսական եւ հակաիրանական գործունեություն են իրականացնում։ Համենայն դեպս այդ բիոլաբորատորիաների պատմությունն էլ ես չեմ ողջունում, որ նույնիսկ մեր հայկական միջոցներում է շրջանառվում, իբրև թե ցույց տալու, որ մեր արտգործնախարարությունը շատ վատ է իրեն պահում Ռուսաստանի Դաշնության հետ։ Ես նայեցի Աննա Նաղդալյանի հայտարարությունը, դոյս դիտարկեցի եւ հասկացա, որ այնտեղ խոսվում է երաշխիք չտրամադրելու մասին, այսինքն չկա այդպիսի երաշխիք ռուսական կողմի համար, որ վերջինս կարող է միակողմանիորեն, միանձնյա կերպով մտնել ցանկացած ժամանակ եւ վերահսկողություն իրականացնել Հայաստանում զետեղված բիոլաբորատորիայում։ Դա նշանակում է, որ երկու կողմերը միասին պետք է այցելեն այս կամ այն տարածքներ ու պետք է դիտարկեն, թե երբ ու ինչպիսի պայմաններում դա պետք է կատարվի։ Նման համաձայնագրերը, որոնք շատ երկարաժամկետ են լինում, պետք է շատ զգույշ լինենք ներկայիս քաղաքական պայմաններում, որովհետև կարող է այսօր մեր հետ դաշնակից պետությունը, վաղը չգիտես ինչ լինի, ու շատ ոչ այդքան էլ ողջունելի իշխանություն գա Ռուսաստանի Դաշնությունում, ու մենք չկարողանանք ոչ մի բանի տիրապետել, իրավիճակի տիրապետել, իսկ ինքս ի սկզբանե ասել եմ, որ в принципе սկզբունքայինորեն դեմ եմ, որպեսզի ամերիկյան որևէ պաշտպանական համակարգի բիոլաբորատոր նախագծեր որևէ դոստուպ ունենան հայ հասարակության կյանքի մանրամասներին։ Ես ի սկզբանե դրանց դեմ եմ։ То есть ես ոչ թե այդ հարցը պետքա լուծեմ ռուսական կողմին դոստուպ տալով, ես պրինցիպի չպետքա ունենամ օտարերկրյա պրոյեկտներ Հայաստանում զետեղված բիոլաբորատորիաներում, որտեղ տվյալ օտարերկրյա իշխանությունը ձեռք է բերում շատ կարևոր կենսական անհրաժեշտության ու հսկայական բազա ներկայացնող տվյալներ մեր ամբողջ հասարակության իրավիճակի մասին, առողջականի մասին, DNA-ի մասին, ամեն ինչի մասին։ Առհասարակ չպետք է լինեն այդ բիոլաբորատորիաները։ Դրանց արկայությունը Հայաստանի Հանրապետությունում կատարվել է շատ գեոքաղաքական, միջազգային գեոքաղաքական իրավիճակում մանևրեր իրականացնելու համար, հանուն Արցախի, համենայն դեպս մենք կարող ենք իրենց պահել, այսպես ասած, վերահսկելի իրավիճակում եւ կարողանանք ճիշտ հարաբերվել թե ամերիկացիների եւ թե ռուսների հետ եւ ինչու՞ չէ նաեւ մեկը մյուսի դեմ օգտագործել երբեմն, երբ որ իրենցից երկուսն էլ, ինչպես որ հիմա է կատարվում, իրենց բավականին անկանխագուշակելի ու վատ են պահում տարածաշրջանում։ Այսինքն այս հարցով ես չեմ պատրաստվում մեր ԱԳՆ-ի վրա ցեխ թափել, նույնպիսի ինտենսիվությամբ, ինչպիսին ինքն իրան թույլ է տվել ադրբեջանական պրեսան։ Հատկապես որ Ադրբեջանի տարածքում եւս կան այդպիսի բիոլաբորատորիաներ, այն աստիճան որ Իրանի այդպես 101 բժիշկներից բաղկացած կոմիտեն հանձնաժողովը, որը կորոնավիրուսի դեմ է պայքարում, մի քանի երկրների շարքում դիմել էր իրենց բիոլաբորատորիաները փակել տալու դիմումով, դրանց շարքում էր նաև Ադրբեջանը, դրանց շարքում չէր Հայաստանը։ Այսինքն ես հայաստանյան բիոլաբորատորիաների մասին հասկացել եմ, որ մերոնքական կողմը փորձում է մանևրել ամերիկացիների այս կամ այն պրոյեկտների շուրջ։ Ну, դա բարի դա времени, այսինքն մենք եթե Արցախի անկախության կարգավիճակը լուծենք, սահմանների կարգավիճակը լուծենք, դրանից հետո մենք մի քիչ ավելի ազատ ձևով կկարողանանք խոսենք, ավելի հանգիստ ձևով կկարողանանք այս կամ այն պրոյեկտից երկրից դուրս հրավիրել որոշակի անցանկալի հյուրերի։ Մինչ այդ այդպես շատ հոխորտալու տեղեր եւ այլն չունենք։ Այնպես որ ադրբեջանական մամլոմիջոցներում այս քարոզչությունները իրականացվում, դրա հետ միասին շատ հսկայական քարոզչություններ իրականացվում գովաբանելու Ալիևի կողմից կորոնավիրուսի դիմակայման քաղաքականությունը, հատկապես տնտեսական ցուցանիշների առումով։ Այնտեղ իրականում ողբալի իրավիճակ է, տնտեսական մեծ կորուստներ են կրում հսկայական տեմպերով եւ իսկապես իրենք ուրիշ հնարավորություն չեն ունեն։ Այսօր ինքը իր ճառում նշում է, որ
նավթային նավթի ասեղից կախվածությունը Ադրբեջանում համարվում է անցած ժամանակաշրջան, որ իրենք թևակողում են դեպի նոր ժամանակաշրջան, նոր տեխնոլոգիաների, նոր չգիտեմ ինչ, բան վասյուկիզմի միած sense քարոզչություններ, որ իբր թե վերջին իր 20 տարիների քաղաքականությունը այնպիսի տրամաբանությամբ է կազմակերպվել, այնպիսի հուշկու, չգիտեմ, գաղափարախոսություններով, որ ինքը հրաշալի կերպով կարողացել է կանխագուշակել, որ հեսա sense փորձանք է գալու, ու տենց ինքը բազմապրոֆիլանոց, իբրև թե տնտեսական ոլորտների զարգացման մեխանիզմ է տենց մտածել, տենց ինքը իր բանաձևը ունի, այսպես ասած, ու բոլորը հավատարիմ ձևով պետքա ծառայեն, բլա բլա բլա, մի 10-15 պարագրաֆ երկար, գրած, ծանված, յախկար ասում ես, ոյ, բայց այս ամեն ինչ հետևում ինչ է թաքնված, այս ամեն ինչ հետևում թաքնված է ժամանակ գնել, ոչ միայն օպոզիցիայից, այլ իսկապես կործանարար ձևով զարգացող, բարձրացող բողոքի ալիքից քաղաքացիների շարքերում, որոնք թույլ չեն տալու, որ իմանալով հանդերձ, որ այդ բռնապետական ընտանիքը հսկայական օֆշոր հաշիվներ ունի տարբեր աշխարհի տարբեր երկրներում, իրենք աղքատության սովի մեջ նստած, ինչ որ sense մուրազներով, երազներով Ղարաբաղ բիզիմվիր, չգիտեմ էսյանեյան, ու դրա համար պատահական չէ, որ հենց այս օրերին ինքը բավականին թեժ կերպով որոշակի գործունեություն է իրականացնում սահմանի վրա, ցանկանալով հրահրել մեզ, ցանկանալով այնպես իրականացնել այդ գործողությունները, որ հետագայում ներկայացնի, որ դա մեր կողմի մեղքն էր, որ ինքը պատերազմով եկավ մեր վրա, ու եթե ապրիլյան պատերազմի դեպքում ինքը չի կարողացել միջազգային հանրությանը, հատկապես ԵԱԿ համանախագահողներին դրանում համոզիչ ձևով ապացուցի, ապա տվյալ Թավշյա իշխանության օրոք ես այդքան էլ չունեմ այդ երաշխիքը, որ նման սահմանությամբ կստացվի այս դեպքում եւս դա իրականացնել։ Եվ այս առումով նոր այս գեոքաղաքական, այս հսկա գեղեցիկ ճամփորդությունից հետո գալիս հասնում ենք այս տեսլականով զինված նայում ենք, թե ինչ են կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետությունում իշխանական ընտանիքը, որը իրան այդպես էլ պահում է, որպես իշխանների ընտանիք, իրենք ուրեմն միանձնյա կերպով որոշել են իշխեն մեզ բոլորիս, ազգային ժողով, կառավարություն, դատական համակարգ, ոչ մի տարբերություն չկա։ Այս շաբաթ Վանեցյանը շատ հետաքրքիր հարցազրույց տվեց, որտեղ բացատրեց, թե ինչ է կատարվել իր ծառայության ընթացքում, ինչպիսի ապօրինություններ է իրականացրել Փաշինյանի իշխանությունը եւ ինչպիսի ապօրինի գործողություններով են փորձել իր գործունեությունը սահմանափակել, անվանարկել տարբեր ձևերով առանց ապացույցների, առանց դատական գործերի, նույնիսկ իր պաշտոնանկ լինելուց հետո կամ հրաժարականից հետո։ Միևնույն ժամանակ մենք լսում ենք զարգացող պատմություններ, ըստ որի փաստորեն Աննա Հակոբյանը, Հրաչյա Հակոբյանը բոլորը ներգրաված են եղել գործերեր Խաչատուր Սուքիասյանի խնամիները, apparently կամ Սուքիասյանի աղբոր խնամին ներգրաված են եղել սիգարետի ապօրինի վաճառքով Ռուսաստանի Դաշնության տարածքում կանտրաբանդա են տարածելուց եղել։ Այսօր միտեղ կարդացի, որ հնարավոր է, որ նաև երկրի գլխավոր դատախազն է ընդգրկված որպես փայատեր այդ ինքնաթիռը այդ ինքնաթիռի գործում սիգարետ տեղափոխող ամենայն դեպս այդ ինքնաթիռը ներկայումս փակված է Կրասնոդարում, Մաքսայինում, իսկ ինքնաթիռի հետ կապված բոլոր գործողությունները անմիջապես փոխանցվել են Լուբյանկայում դեպի վարույթ։ Հա, իդեպ գլխավոր դատախազ ասեցի, հիշեցի, շատ պոպուլիստական քայլի է դիմել Ալիևը, ես էլ Ադրբեջանի մասին ասեմ, հետո անդրադառնամ Հայաստանին, պաշտոնանկ է արել երկրի գլխավոր դատախազին, նոր գլխավոր դատախազ է նշանակել, հետո տենց պաշտոնապես առցանց, այսպես կորոնավիրուսի պայմաններում իր հետ տելեկոնֆերանս է անցկացրել, որը հեռարձակվել է նաև երկրում, որտեղ ինքը այսպես հրամայական է տալիս գլխավոր դատախազին բռնել եւ պատժել բոլոր կոռումպացված իշխանավորներին Ադրբեջանի, որոնք ծծում են ժողովրդի լավատեսությունը, դրանք շնաբարո դուրս պրծուկներ են այս կոմենկոմ, ամբողջ իշխանական կլանը իրենց պատճառով բաներով ազբաղված էլի ապօրինի գործողություններով ամբողջ այդ սոկարի շուրջ եւ մեր սոկարյան օֆշորիզացված իրավիճակներում ապօրինի բիզնեսներով, ապօրինի վատ որակի ստվերային շուկայում սպառվող հետաքրքիր նյութերի վաճառքով եւ այլն,
որպեսզի ժողովրդին ցույց տա իբր թե ինքը տենց բան է, էլի տենց ազիզ տղա է այսյանեան։ Հայաստանի Հանրապետությունում Հակոբյանների կլանը կարելի ասել, Սուգեսյանների կլանի հետ միասին, որոշել հերիք չի հայկական արտաքին քաղաքականությունը դեպի արևմտյան հենք տանելով Ռուսաստանի Դաշնությանը ջղայնացնի մի քանի հարցերում Ռուսաստանի Դաշնության հետ դաշնակցին ոչ վայել պահվածք պահի, հլմի բանել այդ ամեն ինչը անելու հետ միասին ուզում է ապօրինի սիգարետի վաճառքով զբաղվելուց լինի Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Դա շատ ծիծաղելի է։ Բնականաբար Ռուսաստանի Դաշնությունը շատ օպերատիվ ձևով է պատասխանել Փաշինյանի կատարած բավականին վատ քայլերին, բռնագրավելով օդանավը, ամենտեղ հայտարարելով, թե ինչպիսի անձեր է ներգրաված եղել դրանում, որ որպեսի հնարավոր լինի Պեկի պետական եկամուտների կոմիտեի դաբրոն ստանալ, այդ գործարքը իրականացնելու համար պետք էր հասնել Աննա Հակոբյանին հասնելու համար Խաչատուր Սուքիասյանի աղբոր Խնամին, որը օրենքով գող է, որը նույնիսկ Ամերիկայում սռոկ նստած տղա է, չերես Հրաչ Հակոբյան ուզեցել է հելնի Աննա Հակոբյանի վրա այսպես, որ այն էլ հելնի Պեկի վրա, Պեկն էլ ինչ որ տենց բան անի։ Այ նման շղթա իրադարձությունների ներկայացվում է ռուսական կողմից եւ սա երևի թե չէ այս սա ու այս նորության հետ համադրված Արցախի առաջնագծի վրա կատարվող իրադարձությունները իրականում սրանք են ամենապայթյունավտանգ կարևոր նորությունները այսօր մեր երկրի։ Դրա փոխարեն մենք տեսանք, դա էր պատճառը, այսինքն, որ Նիկոլը որոշեց հերթական տուշոնկա փարթին կազմակերպել Յուքոմի դեմ, իբր թե տեսեք, Յուքոմի տնօրենի տուն ԱԱԾ եմ ուղարկել, ԱԱԾ-ն հեսա իրենց կխուզարկի, հեսա այս ինչները կգտնի, հեսա չգիտեմ ինչեր կգտնի, ես դրանք ձեզ կտամ, ձեր կոմունալ ծախսերը կհոգամ, այնտեղ Գազպրոմի հետ կապված մեծ ստերեր խոսացել Նիկոլը, պարզվում է, որ շատ ավելի մեծ քանակությամբ, կարծեմ 111,000 հոգիներ, տներ ավելի ճիշտ գազի առումով պարտք ունեն, Գազպրոմին չմարված եւ այլն եւ այլն։ Այս ամբողջ փորձանքները Նիկոլի գլխին, չերես այս սիգարետ փոխանցող սամալյոտ Ռուսաստանի Դաշնությունը պրոստը պայթեցրել է իրանց գլխին։ Ու սա հաջորդել էր նաև այն հայտարարությանը ռուսական իշխանությունների կողմից, որ որոշակի դատավորների հանդեպ կասեցվել են իրականացվել են որոշակի կասեցվող գործողություններ, այն դատավորները, որոնք նշված են այդ ցուցակում, Ռոբերտ Քոչարյանի գործի հետ կապված դատավորներ, որոնք շատ կեղտոտ են, ներառյալ նաև քիթ օպերացիա անող դատավորուհին, որը 33 օր շարունակ չէր պատասխանում Քոչարյանի պաշտպանական թիմի հեռախոսազանգերին, փախած էր ման գալիս, չգիտեմ, մեկը կա ասում, մարդ կա ասում, քթի օպերացիա էր, մարդ կա ասում է լրիվ ուրիշ օպերացիա էր եւ այլն եւ այլն, համենայն դեպս դրան Արմեն Դանիելյան եւս երկու դատավորների Ռուսաստանի Դաշնությունը կասեցրել է նրանց մուտքը Ռուսաստանի Դաշնություն, իրենց կամ իրենց ազգականների գույքը, որը զտեղված է Ռուսաստանի Դաշնության տարածքում եւս սառեցվելու է կամ սառեցվել է անշարժ գույք եւ հաշիվներ եւ այլն, դրան հաջորդեց այս քայլը։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը կոնկրետ քայլեր է իրականացնում, սրան համընթաց նաև Լավրովի հնչեցրած հայտարարությունը առ այն, որ հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ձեր ղեկավարը եւ իր հանձնարարությամբ արտգործնախարարությունը ձեր մեջքի հետևում որոշակի փաստաթղթի շուրջ Ժնևում եւ ոչ միայն Ժնևում իրականացրել են բանակցություններ, Ժնևինը եղել է երևի վերջնական պայմանավորվածությունների պերիոդը, ըստ որի իրենք ցանկանում են իրականացնել Արցախի հարցի փուլային լուծում, այսպես ասած, 97 թվականի մոդելով, Լևոնի սրտի, Լիսաբոնյան ֆորմուլայով, ըստ որի դրա առաջին քայլը նախ եւ առաջ հայկական զորամիավորումների դուրս գալն է նշված տարածքներից։ Դրանք այն շրջաններն են ազատագրված, որտեղից հայկական զորքը ապրիլյան պատերազմից հետո ձեռք բերված Սանկտ Պետերբուրգի, Ժնևի եւ Վիեննայի պայմանավորվածություններով առհասարակ կարիք չուներ այնտեղից դուրս գալու, այնտեղից լքելու։ Եվ զորքը պետքա դուրս գա, հետո Ղարաբաղի ադրբեջանական համայնքը, որի ընտրյալ ներկայացուցիչ այս պահի դրությամբ Ադրբեջանի մեջլիսի անդամ է, իր ղեկավարությամբ մոտ 1 միլիոնանոց Ղարաբաղի ադրբեջանական համայնք, ճակերտավոր բնականաբար, գալու է համակեցությամբ ապրի այս շրջաններում հայ բնակիչների հետ դուր դրի, Արցախի հայ բնակչությունը 150,000 է,
Այդ մարդիկ, ում Ադրբեջանը ծրագրավորում է փուլայնով բերել տարածաշրջան, 1 միլիոն են եւ շատ են հիշեցնում իգիլականներին, որոնց Թուրքիան բերել է Սիրիայի տարածքում բնակվելու ոչ միայն 2011-ից ի վեր, այլ դեռևս 1998 թվականին ձեռք բերված Ադանայի համաձայնագրով Սիրիայի եւ Թուրքիայի միջև։ Այսինքն թրքացնելով տարածաշրջանը, հետո բերելով, սրելով իրադարձությունները պատերազմի, կարևոր չի դա կլինի 4 տարվա մեջ, երբ որ իրենք նախատեսում են այսպես կոչված հանրաքվե անցկացնել Արցախի կարգավիճակի մասին, թե կլինի 10 տարի վերջ, թե կլինի 20 տարի վերջ, ինչպես Ադանայի համաձայնագրից մինչև սիրիական պատերազմն գա ժամանակաշրջաններ, Թուրքիան եւ Ադրբեջանը երբեք որևէ նման գործարքի չեն գնում, եթե չունեն այդ տարածաշրջանի թրքացման պերսպեկտիվայի ամբողջ քարտեզը գծված իրենց գեղեցիկ դարակներում, որտեղից իրենք որքան էլ կիրթ ու գրագետ լինեն, չեն պատրաստվում իրենց գաղտնիքները հանել ու փռել Նիկոլա նման կերպարների առջև։ Թուրքը դա մի բան է, որի մտածելակերպը դու պետք է հասկանաս, իսկ դա մենակ հնարավոր է, եթե դու նայել ես իր աչքերին ու առանց վախի գյուլել ես ուղիղ ճակատի մեջտեղը, երկու աչքերի արանքը, ինչը որ իրականացրել են Ռոբերտ Քոչարյանն էլ, Սերժ Սարգսյանն էլ, Վիտալի Բալասանյանն էլ, Լևոն Մնացականյանն էլ, Արշավիր Ղարամյանն էլ, Սամվել Կարապետյանն էլ, Խաչատուրովը, կներեք, են Սեյրան Օհանյանը, շատ շատերն են, շատ շատերը։ Քանի այս մարդիկ կան, մենք առհասարակ պետք չունենք որևէ նման զիջումներ կատարելու, նման բանակցային պատուհաս քայլերի դիմելու, բայց այդպիսին է Ադրբեջանի ակնկալիքը եւ այդպիսին է Նիկոլի պայմանավորվածությունը ինչ-ինչ ուժերի հետ իշխանության գալու դիմաց։ Եվ այս առումով է նախ եւ առաջ, որ ինքը թիրախավորում է այլ ավելի էլիտար, ավելի ազդեցիկ ճյուղերի դեմ, որոնց դեպ ծրագրավորված էր այս Թավշյա բառախլոն, ինչի մասին ես ավելի հանգամանորեն երեկվա գիշերվա լայվում կներեք, որ շատ ուշ արեցի, տենց ներշնչանքս մի քիչ ուշ եկավ, լրիվ ուրիշ տեղից եկավ սենց, բայց այնտեղ ներկայացրել եմ այսպես կոչված Նետանյահուի կողմից ներկայացված 2018 թվականի ապրիլի 30-ին Թրամփին ներկայացված այսպես կոչված Իրանի միջուկային փաստաթղթերի դոսիեն, որի իբրև թե ձեռք էր բերել Մոսադը, դեռևս 2015 թվականից ի վեր, իբրև թե բերել դրանք ներկայացնելով Թրամփի առջև այնպես, որ տեսեք, չնայած 2015 թվականի միջուկային համաձայնագրով իր վրա վերցրած պարտավորվածություններին, Իրանը միևնույնը շարունակում է իր միջուկային ռումբի զարգացման ծրագրերը, ահա ձեզ 50,000 փաստաթղթեր որպես ապացույց, երեք շատ հանգամանալիորեն եմ ներկայացրել, որովհետև հիմա ամերիկյան մամլո միջոցներում քաղաքահասարակությունը, հասարակական կազմակերպությունները, ժուրնալիստ ակտիվիստները, ովքեր դեմ են հերթական պատերազմին, մեծ ռումբ են այսպես ասած պայթեցրել, ձեռք բերելով այդ փաստաթղթերը, դրանք ներկայացնելով համապատասխան մասնագետների դատին եւ ապա ամփոփային ձևով ներկայացնելով այդ մասնագետների կարծիքը առայն, որ այդ փաստաթղթերը կեղծված են եւ ուրեմն Թրամփը, երբ որ 2018-ի ապրիլի 30-ին, մայիսի 1-ին որոշում է կայացրել միակողմանիորեն, խախտելով միջազգային իրավունքի նորմերը, դուրս գալ Իրանի հետ միջուկային պայմանագրից, նա դա իրականացրել է fake արհեստական ու կեղծված փաստաթղթերի հիման վրա եւ որ այդ փաստաթղթերը չի բացառվում, որ պատրաստված են եղել հենց Մոսադի կողմից դիզինֆորմացիոն իրենց արշավը իրականացնելու նպատակով, որովհետեւ 2015 թվականին ձեռք բերված միջուկային համաձայնագիրը Իրանի հետ ամբողջովին խախտել է Իրանի ռազմավարական նպատակների քարտեզը տարածաշրջանում եւ իրենց համար պարզը դարձրել են հանգամանքը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հետամուտ չեն լինելու Իրանի դեմ հարձակման, ինչը չի բխել Իսրայելի շահերից։ Երեք ես կներեք որ անդադ նշում եմ, բայց երեք ես շատ հանգամանալիորեն այս բոլոր նյուանսները բացատրել եմ։ Հիմա սակայն գործը գնում է դեպի պատերազմ, նույն Նետանյահուի, նույն Թրամփի շահերից բխում է, իրենց իշխանության մնալու շահից բխում է, որպեսզի իրենք պատերազմը շարունակեն, դրանում իրենք չեն զլանալու օգտագործել բոլոր միջոցները։ Այդ միջոցների շարքում են նաև այսպես կոչված ալտերնատիվ մեդիա միջոցների շրջանակներում տասնամյակներ շարունակ պտտվող որոշակի դավադրության տեսությունների շրջանառում այն առումով, որ իբրև թե Թրամփը սուրբ մարդ է, ինքը քրիստոնեական արժեքների իջատագովը, ինքը հեսա, այս ամեն ինչը կպայթացնի, ինքը աշխարհի բարեգույն առաջնորդն է եւ այլն, ընդ որում նման քարոզչություն իրականացում են նաև ռուսախոս YouTube-ում եւ սոցցանցային տիրույթներում, բայց դա ընդհանրեն այդ գործիքներից մեկն է ինֆորմացիոն, որի առումով այն էլիտան սիոնիստական, որը ցանկանում է Թրամփին պահել իշխանության, ցանկանում է Թրամփի վերընտրությունը, դա լինի թե ընտրություններից առաջ պատերազմի գնով, թե ընտրություններից հետո, իրանք սիրում են տենց
Ընտրվել ու միանգամից պատերազմ սկսել, դա ստատիստիկա է, օրինաչափություն ամերիկյան քաղաքականության շրջանակներում Իսրայելին ավելի ձեռնտու է հենց իմенно Թրամփի կլանի իշխանության օրոք պատերազմի սցենարը Իրանում, այլ ոչ թե դեմոկրատների Դեմոկրատների կողմի վրա ստավկա է դրել Պենտագոնը, որ այս ամբողջ ընթացքում դեմ է եղել, որպեսի հերթական, այսպես կլանային սցենարով, որովհետև այետիմ ասած, Տրամփի պես են ասեմ, Տրամփի պեսի ամբողջ շրջապատը, ես մի անգամ Էփշտեյնի մասին լայվ եմ արել, այնտեղ ներկայացնում եմ 3 սերունդ որոշակի միլիարդատերերի, որոնք հավաքվել են մի հետաքրքիր ակումբի մեջ, իրենք հավատացյալ հրեաներ չեն, բայց իրենք սիոնիստական գաղափարի շուրջ կենտրոնացված ուժեր են, որոնք եւ ֆինանսավորում են այնպիսի կերպարների, ինչպիսիք են Էփշտեյնը, նույն Տրամփը ամբողջովին բանկրոտության մեջ է եղել, չերեսփեսային ազատվել եւ այլն, այսինքն կորպորատիվ գումարն է այնտեղ իշխում եւ Բոլթոնից առաջ Օբամայի օրոք դերևս մի քանի անվտանգության խորհրդականների հաջողվել է հետախուզական այդ 17 կազմակերպությունները, կառույցները Ամերիկայի Միացյալ Նահանգներիանք երկու հատ չեն, էլի, ինչպես որ դուք այտենց գիտեք, իրենք 17 հատ են, ու այդ 17-ը ունեն համակարգող կենտրոն, 17-ը միասին վերցրած։ Ով որ իշխում է համակարգող կենտրոնում, նա էլ թելադրում է օրակարգը։ Բոլթոնին հաջողվել է այդ 17 հետախուզական կառույցների կառավարման կոորդինացիոն կենտրոնի գեներալին փոխել եւ դնել պրո-տրամպական, պրո-էդկլանային համակարգը ներկայացնող մի գեներալի։ Պենտագոնը չի ցանկանում, որպեսզի այդ գեներալի զարգացած սցենարով հարձակումը կատարվի Իրանի վրա։ Իրենք չեն ցանկանում, որպեսզի Իրանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Իսրայելը լինեն հավասարազոր շահաբաժին վերցնողներ տվյալ ծրագրավորվող պատերազմից։ Իրենք ցանկանում են, որպեսզի հերթական պատերազմը լինի ոչ թե գունավոր հեղաշրջում, տրոյական ձի օպերացիա, այլ լինի չեսնի Պենտագոնի ծրագրով սարքած կոնկրետ այսպես բան, ստրատեգիայով գնացող պատերազմ, ավելի հեռուն գնացող նպատակների ծառայող։ Այնտեղ տիեզերքն է, երեք եմ ասել, տիեզերքի ռեսուրսներ, ընդերքի ռեսուրսներ եւ այլն։ Այսինքն այստեղ իրենց պրոստը էլիտաների պայքարը, այնտեղ ոչ մի մաքուր մարդ չկա, ոչ դեմոկրատների շարքում, ոչ հանրապետականների շարքում։ Ու ինչպես որ պատկերացրեք, որքան փխրուն է հիմա Ռուսաստանի Դաշնության ներքաղաքական իրավիճակը եւ որքան փխրուն իրավիճակում է գտնվում այդ Իրանի եւ իր արբանյակների միջև հաղորդակցական եւ ենթակառուցվածքային կապերը, մայրուղիներ, ֆինանսական փոխադրումներ, սպառազինության փոխանցումներ Իրանից, այսինքն Իրաքով, Սիրիա, այնտեղից Լիբանան, այնտեղից միջերկրական ծով, այնտեղից ինչ-որ տենց ջրերով լողալով, ինչ-որ նավթ լողում է դեպի Վենեսուելա, Վենեսուելայից նավի մեջ լցվում է ոսկին բերվում է, հասնում է Իրան, այդ ճանապարհի թելը եթե կտրվեց, հենց այդ է այս փխրուն իրավիճակը Իրանի համար։ Հզբոլայի տերորիստական կազմակերպություն սահմանելը, Քաթայբ Հզբոլան Իրաքում եւ Ալ-Քոդս բրիգադները տերորիստական կազմակերպություն հայտարարելը, Իրանի հեղափոխության պահապանների կորպուսին տերորիստական կազմակերպություն հայտարարելը նշանակում է իրանք թիրախավորվելու են բոլոր ուժերի կողմից, որպեսզի չթիրախավորվեն ներկայումս դրան դեմ է հանդես գալիս իր գործունեությամբ Մերձավոր Արևելքում Ռուսաստանի Դաշնությունը։ Մենակ Ռուսաստանի Դաշնության ֆակտորն է, որ դեռևս պաշտպանել է այս իրավիճակի սրացումը, ու դա կատարվել է նրբագույն դիվանագիտություն իրականացնելով, ծանրագույն դիվանագիտություն իրականացնելով, ամենևին հեշտ չի եղել։ Եվ հիմա այս փխրուն իրավիճակում, եթե մենք չկարողացանք Հայաստանի ներսում ստեղծել միաբանված մեկ ձայնով, մեկ ազգայնամետ բանաձևով Արցախյան հիմնախնդիրը ներկայացնող իշխանություն, մենք շատ մեծ կորուստներ ենք կրելու, ինչպիսին որ կրելու ենք այլ պայմաններում, նման իրավիճակներում, այլ դարաշրջաններում, ժամանակաշրջաններում, նման իրադրության պայմաններում։ Սրան է պետք դեմ հանդես գալ։ Հենց սա է այն մեխը հիմնական, որի հենքի վրա ես ամբողջովին եւ շատ բաց ձևով դեմ եմ հանդես գալիս ցանկացած գունավոր հեղաշրջման փորձի, ցանկացած ուժի, որը այդ հեղաշրջման մեջ փող կգցվի, մարդ կսարքի, ամեն մի փողոցայինից, ամեն մի շակալից, կբերի կդնի իշխանության աթոռին ու կասի էսա։
հարգեք, էսա քո լիդերը, էսա քո չգիտեմ ինչ ուզես ֆեյքերի զոմբիների պահակ կստեղծի արտադրամաս, որպեսի ապացուցի, որ այս տխմարագույնը ինչ որ քո լիդերն է եւ այլն եւ այլն։ Այս տխմարագույն որակը ինքը չի կարող բանակցել Արցախյան հիմնախնդիր, ինքը չի կարող բանակցել սոցիալ-տնտեսական կարգավիճակի բարելավում այլ պետությունների հետ ճիշտ հարաբերություններ վարելով, որովհետև իր միակ գրավականը այսպես բռնապետական համակարգով ինչ որ փողեր կպցնելու, ինչ որ պահին թռներն է, Ալիևից ոչ մի բանով իրանք չեն տարբերվում։ Ու իրանք պետքա իրանք մերկությունից խոսային նախ եւ առաջ, մինչ Միքայել Մինասյանին ու Վանեցյանին իրար կպցնելը, շիլափլավ սարքելը, ինչ որ սենց իբրև թե այնտեղ ընդդիմություն չկա, իբրև թե իրանք են մեզ իշխում, մի հատ սենց պրո իշխանական մի հատ հիմար լայվ անող կնիկ մեյդան գցելը, գեղցի, սենց ուռած ռոժերով, չգիտեմ ինչերով, no offense to anyone։ Արտաքին տեսքի մասին չի խոսքը, այլ ընդհանուր կուլտուրայից զուրկ մի հատ վարդուշ ստյա, հելնի ինչ որ դեբիլ լայվանի, դեբիլ բառերով, դեբիլ մտքերով, իբր թե Նիկոլը ու Լևոնը մեր եսիմինչն են ու չգիտեմ ինչն են, քո չորոքո պինջն են, զզվանք անտեր կերպարներ, որոնք պաշտպանում են զզվանք անտեր այլ կերպարների։ Դուք այս բարդ գեոքաղաքական իրավիճակին առհասարակ, не то что չեք տիրապետում, դուք даже չգիտեք դրան մեկին գումարած մեկը երկու անելու բանաձևը, որտեղ ձեր սաղ բանաձևերը ձերը պետք է լինեն, եթե դու նորմալ դպրոցում չես սովորել, նշանակում մեկին գումարած մեկ երկու չի անում։ Այլ դու պետք է անես քո բանաձև, օրինակ քո գլխում մեկին գումարած մեկը անում է 11, հա Նիկոլ։ Այս վիճակն է, բա մի հատ լայվ դուրս արի, պարզվում է դու Վանեցյանին օգտագործել ես որպես մեսենջեր, ոնց որ ասենք հին ժամանակներում պարսիկները մեսենջեր են սուրհանդակ են ուղարկում Սպարտային, Աստված չանի այդ իրավիճակը լինի, բայց Վանեցյանին քո ԱԱԾ պետին դու օգտագործել ես որպես տես խոսք տանող բերող, որ գնա Միքայել Մինասյանին հանդիպի Հռոմում, հա, նախորոքել ինձ այս շաբաթ sense դիսկրեդիտացիա էր անում, երևի գիտեր, չի գլխիդ գալիքը, որ տիպը այս աղջիկը միշիկի ագենտ է, չգիտեմ ինչ, ու ագենտուրա ես մցրել ընդդիմադիր շարքերում, էշեշ դուս են տալի, ես չգիտեմ իրան քանի գլխանի, քանի գույնանի ինչ գրողու սև են, բայց այս շպիոն հալով մի հելեք նորմալ ճիշտ խոսացող մարդկանց դեմ էշություններ դուս տվեք, շատ էժան եք, ու շատ անտեր եք, ու տեր եք ման գալիս ամեն ժամանակ։ Պարզվում է, որ դու մարդ ես ուղարկել, Վանեցյան ես ուղարկել, որ Հռոմում հանդիպի Միքայել Մինասյանի հետ ու իրան ասի, որ դու ստեղ հանգիստ ապրի չգիտեմ ինչ, բայց բեր փողեր տուր ստեղ ընդեղ։ Ու այդ սիգարետներն էլ երևի այդ կոնտրաբանդան, որ ուղարկվում է Ռուսաստանի Դաշնությունը, երևի այն սիգարետ արտադրող ընկերություններն են, որոնց տերերի հետ Խուճուճը հանդիպել էր ժամանակին, ասել էր ամեն ящикից $1 ինք ֆոնդին պետք է փող տաք ու չգիտեմ ինչ։ Ու իրանք նստել լացում են, յանը բյուջեում փող չկա, պաուստային ֆոնդ չկա, փող չկա, ինչ փող էլ որ կա, այդ դրանք պետք է պահենք, հետո պետքա տանք, որովհետև չգիտենք, այս մի տարվա մեջ կորոնավիրուսի պայմաններում ինչպիսի իրադրություն կլինի, հետո մենք կարող այդ փողի կարիք ունենանք, խի Խուճուճ ջան, փող չունես, կամավորներից գործի վերցնում, որ քո Facebook-ի, Instagram-ի նամակները պատասխանեց, իբր դու այնքան նամակ ես տանում, որ յանամ թե պատասխանող է քեզ պետք, մեր ջանը քարա, խոսքեզ 1.5 տարի ինքս ինձ սաղ նամակներին պատասխանում եմ։ Բա որ մնաց քախանրույթ, քաղաքական դիրքորոշում, առաջին քաղաքական կին գործիչ, չգիտեմ ինչ, ես կոմեցին չորոք կոպենջ, ես ֆոնդեր չունեմ, այդ սաղ նամակներին պատասխանում եմ, ձեզ էլ եմ հետևում, աշխարհն եմ հետևում, ելնում խոսում եմ։ Դու ինչի չես անում ֆոնդերդ բացես, ընդեղ էլ ես չէ փող հավաքել, սիգարետ արտադրողներից, չգիտեմ այնից բաները արտադրողներից, սաղի հետևից գնացել ես կգաք ինձ փող կտա, գգաք ինձ փող կտա, կգաք ինձ փող կտա, գնացել ես Միքայել Մինասյանի վրա, իբր թե կգաս ինձ փող կտաս, то есть you don't even bother to prove they have anything։ Ու դու դուրս ես գալիս հետո խոսում ես իբր դուք մաքուր եք, իբր դուք չգիտեմ ինչ, այսինքն այդ նույն հայկական ժամանակում դեղին մամլո լրագրողությունը որ արել եք, հիմա sense վարչապետի օֆիսի մակարդակով եք անում։ Առաջը գնացել ասել եք ես այս ինչան ջան, ես քո մասին ուրեմն բան եմ գրելու մի հատ։ Գրելու եմ որ դու գիշերը վերածում ես 3 գլխանի հրեշի, ամեն գլուխը բանը մի հատ ձմերուկ աուտում խոսքի գիշերվա 1000-ին բան։ Ու եթե դու ինձ այսքան փող չտաս, այ այս հոդվածը առավոտը գնում է պրեսա, ցավը տանում ու խայտարակ ես լնում։ Ու այդ մարդը քեզ նայել որպես մարգինալ եթիմի էլի, որովհետև դու ես մեծապատիվ մուրացկանի տեսակա, այդպես քո վրա կեղտ կգրեմ փող չտաս էսյանյան, քո մասին կեղտոտ լայվ կանեմ Աննա, արեք։ Փող տվող չկա հայվաններ։ Արեք, ինչքան կեղտոտ լայվ ուզում եք արեք, դա նշանակում է դուք եք կեղտոտ, կեղտը վրեկներից է թափում է։
Սաղ Նիկոլի շպանանը, սաղ հելնեք էշեշ դուստակ, ամբաղ զամբաղ դուստակ, էտա պոպուլիզմը, պոպուլիզմ հայիվանների հավաքածու, ու վրա են տալիս մասնագետ քաղաքական գործիչների դեմ, ու որ տիպին վրա անուն կպցնես, յարլիկ կպցնես, ես չեմ խոսալու, որ Միքայել Մինասյանը ճիշտ քաղաքական գործիչ է, որ պետության համար ճիշտ գործեր է արել, կամ որ ես չեմ կարող խոսեմ, որ Քոչարյանը ճիշտ քաղաքական գործիչը հրաշալի հսկայական աշխատանքները իրականացրել Հայաստանի Հանրապետության համար, ինքը հերոս է բոլոր առումներով, ինքը հերոս նախագահ է բոլոր առումներով, ու դու вообще իր քայլած հողի վրա պետք է ծնկաչոք էս չոչանելով պամպերսիտ մեջ համապատասխան հոտերով ու գույներով, ատենց ֆրֆրազ, որտեվ քո կնիկա ասելա, որ քո աշկերը վախվորած են, որ դու թշնամի ես տենում։ Դրա համար եք դուք այտենց մեջքի հետևից այտենց կլաուզա գրում, կլաուզա լայվեր անում, ես սրա մասին ես անից բան գրեմ, ես սրա անից բան ասեմ, ես գնամ մեր այսենց էլի, այսենց քութիկի պես։ Հերոս նախագահներ են։ Սերժ Սարգսյանը հերոս նախագահը։ Ամբողջ Դաշնակցության աշխարհազորը հերոսներ։ Հրայր Մարոխյանը հերոս։ Վահան Հովհաննիսյանը հերոս։ Դու ինչ արած կաս։ Այս պահի դրությամբ Գագիկ Ծառուկյանը ավելի մեծ գործ անում օժանդակություն հատուցելով, քան դու։ Ես չխոսամ, որ այդ մարդը ավելի շատ գործ անում, քան դու։ Կամ ինձ չի կարելի նույն լայվում բոլոր գործիչների մասին խոսալ։ Հետո այդ օրենսդրությունը ընդունել, տենց օրենք կա։ Ես անհատ անկախ քաղաքացի իրավունք չունեմ խոսեմ այն գործիչների մասին, ովքեր քաղաքական դաշտում իրականացնում են որոշակի գործառույթ, ու խոսեմ իրաց դրականի ու բացասականի մասին։ Բացասականը առավոտից իրիկում խոսում եք, 20 տարի իշքան ֆեյք պատմություն ասես չհանեցիք, տիպը ինքը Afrikայի մարից է խփել, ես էլ իր հետ չեմ խոսալ, ինքը վատ նախագահը, դուք հասկանում եք երկրների տնտեսությունները, որոնք այդ որսերը ապահովում են, ինչի համար է դա կատարվում, То есть այն որ առուց են մեծացնում որսորդության համար, դրա համար դուք աֆրիկյան կառավարությունների դեմ ցույցեր չեք անում, այլ լառամառային խփեք վրեքները, տիչեք Նիգերիա ցույց արեք, ես ձեր տիրում էր իսկականից։ То լավ պետք է անի պետք է գյուլի, արծիվը պետք է գյուլի, օծը պետք է գյուլի, Արցախում գյուլոցի է, թուրքը գալիս է գյուլում ես կյանք, էդ է ձևը։ Ձեր ռամբուլիկներն են որ վախում են։ Ես եկել եմ Տրիցիկովսկայա գալերեա, չունի էլ ռուսերեն ակցենտ, կոմպլիմենտ եմ անում ռուսերեն ճիշտ ակցենտով խոսալուց։ Մազերով սենց էլի։ Մերի բան խանեմ է ինգերուի Տրիցիկովսկայա գալերեայի տնօրենը հուդեմը նստել է։ Նրանց աչքերը եւս վախվորած էին, մեր զինվորները եւ նրանց զինվորները իրենց աչքերը վախվորած էին։ Ես ուզում եմ գնամ սահմանի վրա սպիտակ շոր հագնեմ, փամփուշտի զարդեր կապեմ եւ փաթաթվեմ եւ գուրգուրեմ շիխիդների մամաներին։ Ես ուզում եմ Գանդի արձանը դնել արձանը, որտեղ մարդս Գանդի, սա գիշեր ասում եմ դու Գանձ ես, կյանք դու Գանդի ես, դու սս գրողուսև ցավ եք արա։ Իշ Գանդի արձան արա։ Մոնտեի արձան դրեք։ Այսինքն ամեն բանի վրա, ասես մայթի վրա։ Հերթով այդպես Մոնտեի արձան, ամեն արձանի կողքս ասես մինի Իսկանդեր, չգիտեմ մինի ատոմական, մինի ատոմային ռումբ, չգիտեմ, այդպես սիրուն թեմատիկա ռազմահայրենասիրական։ Իշ Գանդին ինչ արի հայերի համար։ Մասում կենտանի իր համար ապրում էր, իմ պետք է կուլտուրական բաներ ասեմ, յանեմ Գանդի համար, սիրուն ֆիգուրա է սարքել են, Մանդելային էլ, դա սիրուն ֆիգուրա է սարքել են, ըստ անգլիական գաղութատիրական համակարգի, արժե համակարգերի, բլա, հա, long live the queen, հա, ասաղ այդ նպատակով, համ ես queen-ի դեմիջով պարտ կունեմ, բերեմ Գանդի, որը պարձանը դնեմ Հայաստանը, որ ինչ անեմ, ինչ արեք Գանդին, արևմտյան Հայաստանն է այդ բեր է, Ինչ է բերում, ինչ եք ուզում ապացուցածելնեք, ինչ եք դուք արել պետության համար, նստել եք առավոտից իրիկուն մարդուկների կլաուզա եք գրել, ու вообще կլաուզա գրողների մի ամբողջ համայնք եք ստեղծել, գցել եք սաղ լրատվականներով, մեկը մեկից զիբիլ հայվան, որ ամեն բիսեդկա քշողի կբերեն ինտերվյու կանեն, ինչա թե երկու հատ լավ խոսք են ասում, ինչ որ լիդերի մասին, որտեվ հալները յանեմ թե Փերուշան է մնացել, ամեն զիբիլի կատու կբերեք կդարձնեք ֆիգուրա, Էդ ես դու ստեղծել Նիկոլ, առաջնագծում մարդիկ է զոհվելուց եղել ու ձեր շուրուպները ձգող չի եղել։ Շուրուպները ձեր վրից թրցրել է Լևոն Անտեր-Պետրոսյան քոր հայվան է, ինչքան այդ սերունդի լրագրող կա, մեկը մեկից կտծրած է կարա, դե իսկականից պետք է ասեմ իսկականից։ Են նվերին ես նայում են Համլետ Ղուշյան ես նայում են մնացածը չասեմ, դաժե ընդդիմադիր դաշտում։ Դուք вообще սես չունեք, ինչ ասած պետականության զգացողություն չունեք, ամեն զիբիլի կատվի պետք է բերեք դարձնեք, գիտեք իրենք
իրենք ընդդիմադիր լրագրողներին մենք որոշել ենք որ ընդդիմությանը պետք է փայփայել լավ կրծքով կատ չեք տվել իսկականից ինչը պետք է փայփայես ու ընդդիմությանը փայփայելու ձևը այդ ապրիլյան հաղթանակը զրոյացնելն է Անդիմությանը փայփայելու ձևը այդ ասելն է որ Քոչարյանը սենս չինենցա իր կինը սենս չինենցա իր կանոջ սարկած հիվանդանոցը սենս չինենցա Ղրբաղյան կլանը չգիտեմ գլոբուս էմանամանի Ոյ, այս արանքում էլ մի հատ արագի մեջ կպցնենք, մի հատ Վիլնյուս գնանք, մի հատ գնանք Վարշավա, սենց մի հատ չգիտեմ Վիլնյուսի, սենց արվարձաներից մի հատ գեղում նստենք, սենց մի երկու հատ սենց եվրոպական շենքերի դեմ, սենց սալահատիկների վրա անպայման, քրչուփալած եվրոպացի բոմժուիների հագուստներ հագած, որ սա կուրտկեքով փաթաթվում են, բանոս նայում ես ինկվիզիցիան տեղում, հա էլի, անճորնի առանց մեյքափ, սենց քրչուփալած, կանգնած ես նկարվում են, իրանք գնացել են մեդիագրագիտության դաշտի վերապատրաստման, իրանք այտենց հետ են գալիս Երևանում, այտենց մտնում են իրանց դիմադիր եւ դիմադիր մամլոմիջոցներ ու սենց զարգացած բան է որ սենց ոնց ասում են եվրոպական հրապարակներում եմ սուվենիրների խանութներում խոսքի բան է աթենքում ասենք այդ պլակայում վաճառում են ասենք Միկոնոսի ինչ են ասում այդ ալերաղացների թեմատիկայով ինչ որ շարֆ, ասենք այդ շարֆը առնում ես կապում եմ վզներին գնում են գործի, հա ես աթենքում եմ առել սենց բան է, սենց բանի սովետի վաղտեմ որ սենց հայս կոշիկան, սենց Յուգոսլավիայից հա բերես վիճակներ էլ, առ այդ քաղաքերիներն ու մեծապատիկ մուրացկաներին ձեր նուտրոյում կան, այսպես դնեք ու սատկացնեք, այս սենց առանց բախվորած աշկերի, մի հատ սենց մտավոր հոգևոր է ձեր հոգին որ սենց լույսա լուսան փոփա պատկերացրեք ինքս լույսից սարքած կալաշնիկովա ինչքան այդեն զարազակա ձեր ներսը կալաշնիկովա այսպես պահում եք վրեքներ սենց գյուլում եք ինչքան սենց քաղքենի կերպար ինչքան օй փայփայեք ընդդիմությունը օй I graduated the AUA էս էլա ձեզ կոմպլիմենտ որտեվ առանց ակցենտ եմ խոսում այդ անտերանգլերեն ուզում ձեր ակցենտով խոսային որ սենց in 1988 the Soviet dissidents they started a big volume of complaints against the despotic government of the USSR and thus in 1991 we gained independence as ձևի presentation անողները բան էլի որ սենց գեղերից երեք գեղուն կավ էին կթում բան սենց դաստոյնի ձևի բան հիմա գալիս սենց նի դաստոյնի ձևի սենց գովերքում են իրանք տիպը բան են էլի համակարգ են փլուզելեսյան այս վիճակներով հելը լնգել մեյդանները ու դարձել է գյանում ժուրնա շլուխներ կներեք էլի բայց սենց յախկարը ու այս սաղ այս 20 տարի շիլա շփոթ այս հավվայ բազարները սենց բիսպիցի մինուտ եվրոպիս գիտենց մտածելա կերպ ունեն բան ու դες տղեկը որոնք իմ կռուգում են ու իրանք իմ սենց լավ ընկերներն են բան սենց we're hanging out together մենք գնում ենք կաֆեներ այնտեղ գիտես սովագա այնտեղ Նիկոլն է գալի Նիկոլը ինքը դա մի բան է որին շմայց ասել է դիշով կա ու դրա համար ես Նիկոլին շատ եմ հարգում բան որտեվ ինքը պատրեց շմայսի դիմակը էսյան է յան բան սենց յախտ դուք ձեր դուք քաղքա քյարթ եք արա քաղքենի քյարթերի հավաքածու մեկը պետություն չի մտածում ու այս սաղ սենց լծված են իրանք սենց անկախ լրատվական դաշտ են իրանք իրանցից ներկայացնում անկախ լրատվական մեռնում է ձեր անկախ ջանձ կախվեք ձեր անկախ տիրոջմերը իսկականից այս զարազան պոպուլիզմի որ ով ասես ոնց ասես հելնում առանց իրավական հիմնավորման առանց գիտակցական բազայի առանց որևէ ճանապարհ անցնելու սենց էլի լիժբը ձեր օրակարգին ծառայող մի հատ եսի ինչ ասեց ու բերում գցում եք բեյդան Սաղի ներվերը իրանը գալիս, միտքի ազգ 3 միլիոն, էդ էլ է կոմպլիմենտ, 3 միլիոն չի ձգում, anyway, մի ասել է ասում ենք։ Աբսալյուտնը, ցենց անջտված են ապրում, թե ինչ է կատարվում Իրանում, Թուրքիայում, Ադրբեջանում, հələ մի բան է որ բացատրում ես նեղանում են։ Ասում խես Իրանի մասին պատմում։ Տեսար Բոլթոնը եկավ Հայաստան։ Յա, բա մեծ հարցում ինչի համար եկավ։ Էդ իկա բիձեն կհելնի առանց քո սիրուն աշկերի համար է եկել։ Եկել է որ հայոց օրիորդների թաղծոտ աչքերը վերստին չթաղծեն, նորից իրենք չլացեն, ինքը ցանկանում է, այսինքն 1.5 միլիոն զոհերի համար ամեն գիշեր լաց լինող հայ օրիորդների աչքերից ամերիկյան սարքած կլինեքսներով այսինքն աչքերը այսինքն չորացնել ու ասել միլար հոգիս միլար շուտով բաբանգուկա քեզ գբերը շաքար շոկոլադ ինչա բերելու բերելա շաքար շոկոլան կերակ համովեր ու այս անտեր հայվանը այտենց այս պոպուլիզմի մարազմով լայվեր անում հասկանում եք հարգելի լրագրողներ այս ձեր ստեղծած մոնստր կենթանի որում դուք ասել եք ինքը շատ լավ խմբագիր է բայց ինքը շատ վատ վարչապետ է ասեմ ինքը շատ վատ ամեն ինչ է
Իրանից մենակ լավ 10-ով չի կա եղել ու այդ պեչատը իրա վրա դրելն է նույն ինքը Լևոն Տեր-Պետրոսյան քորանտերը, անտերագույն տերը, որ երբևէ ինքը ունեցել է։ Ու դուք ոչ մեկը չեք կարող Լևոն Տեր-Պետրոսյանի դրած կլիշկեքի վրով թռնեք ինչ որ զարքեք իրան լավ վարչապետ, ասել Նիկոլ, դու լավ 10-ով չի կես։ Իրան օգտագործել որպես 10-ով չի։ Ու սաղկյանք Նիկոլը 10-ով չիկություն անում։ Դուք ասում եք, չէ, ինքը լավ խմբագիր է, գրողուսև ցավ է իսկականից։ Ուր անդե լավ խմբագիր։ Դուք գրած հայերենը կարդում եք։ Դուք դրա գրած բանաստեղծությունները ընդ բանաստեղծություն կա խոսքի։ Բան կա, բայց ստեղծություն 100% չկա։ Ոտից գլուխ բան է։ Ու այդ բանը այսօր ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Այդ պոպուլիստ, այդ վիճակը ինքը ստեղծում է Հայաստանի Հանրապետության պատկերը դրսում։ Вы понимаете? Հա, это քաղաքերի լեզվով խոսամ, вы понимаете, sense խոսամ, որտեվ ասում եք, այս աղջիկը sense կոպիտ է խոսում էսյանը, որտեվ չեմ ուզում կոտրել, բայց вы понимаете, ինքը որ sense դուրս է գնում, ինքը իր չվերանորոգված ստորինատամնաշարը երբ որ բացում է, որ խոսի Արցախյան խնդրի մասին, ես արդեն ուզում եմ Կալաշնիկով առնեմ, այն հոգուց սարկած Կալաշնիկովը Նիկոլ, չընկնես ասես, սպառնում են իմ կյանքին, չէ կյանք ջան, ես չեմ սպառնում քո կյանքին, ես ուզում եմ քո կյանքը փրկե, մեղք ես դու ցավ տանեմ սրանց ձեռը, քեզնից մոնստր են սարքել իրանց կարճամտության հետևանքով իրենց քաղքենիական, եսապաշտական, մեծապատիվ մուրացկանների, вообще պետք է սաղ երկրում կարանտին հայտարարել, ինտերնետ լույսերը անջատել, ասես մոմը կբռնեք, Ֆուջիկայի վրա ոտերներդ կդնեք, ene հիմա երևի գարունը արդեն գալիս է Ֆուջիկայի կարիք չունեք, ադյալներով փաթաթվելու կարիք չունեք, вообще մեն մալինայով բանը, վիշնյայի վանենիով չայերը տենց դնում եք, ene 90-ականների, այս սուխարիկները տապակած ընձ սոյայի ձեթի մեջ բան, վրեն շաքարի փոշի այսպես ցանած, կրթկրթացնելով, սաղ կարդում եք մեծապատիվ մուրացկանները Հակոբ Պարոնյանի, որովհետև իսկականից էլի Չնայած ես մի անգամ կարդացել եմ, այսպես մնացել եմ, այսպես տատուիրովկա է եղել Պարոնյանը ուղեղիս մեջ, այսպես էլի սաղ մեծապատիվ մուրացկանների սաղ էպիզոդները, այսպես տատուիրով ուղեղս բացեք, մեջ այսպես տատուիրովկա մեծապատիվ մուրացկանները եղած ոչ միայն իրան, կանեղ լիքը տես տատուիրովկեք կան, բայց կոնկրետ այս մեկի մասին է խոսքը։ Դուք ոնց կարաք մոռանալ, դուք չեք տեսել ինչ կերպար եք ստեղծել։ Այդքան correct, то есть գիտեմ որ կորեգոտ կորնած է ստեղծել, բայց մի չանենք այ մարդ, այլ աշկերով նայեք իրադարձությանը, ինձ որոշները պետք է 4 աչքով նայեն։ Դուք բոլորը ձերից գաղափարախոսության համեմատ, ձերից քարոզչության համեմատ պետք է ձեր բոլոր տանիքներից գոռայիք Նիկոլ հրաժարական տուր։ Նիկոլ հերիքա էշություններ դուստաս, Նիկոլ դու ելքու կանտրաբանդիստ անդեր ձակնել, հավկվեք ստոս ռադներդ քաշեք։ Կնիկը թե թորադը քաշի, բայց ոչ թե բոլոր ֆոնդերը վերցնի։ Ատենց բան եղել է Անուլ ջան։ Ուրեմն զանգում ես Բատուրինային երևի չգիտես ով, հա, բայց ինքը տենց լիբերալ ժուրնալ շլուխների հետ տենց առնել տվոցի չուներ, ինքը տենց գազան տյոթեր կյանք։ Ու դու вообще-то սխալ տեղ ես պրակտիկան անցել ու вообще սխալա տրիցիկովկա գնալ է, հասկանում ես այդ առումով։ Դուք պետք է իշխանության գալուց առաջ միտեղ տեղորոշեիք Լուշկովին ու իր կնոջը, որը տենց էլ Լուշկովը չդարավ, ինքը դες Բատուրինային մնաց կյանք։ Ինքը Զուքարանի թղթի թագուհի է դարել, հասկանում ես, իդա կարիերայի առաջին գիծը եղել է Սաղ Մոսկվայով ու Պատմոսկովիայով, հետո էլ ամբողջ ռեսպուբլիկայի սահմաններով ինքը տուալետի թուղթ Կարալևա տուալետնի բումագի կյանք, հետո ըտիս տուալետի թուղթը զարգացել է, դարձել արդեն լիքը բաներ է թվում նաև թերթեր, որտեղ դուք դեմ չեք լինի տենց զրպարչական հոդվածներ գրեք եւ այլն, այ իրանց երբ որ ինքն էլ է տենց քաղաքապետ, որ տենց մի քիչ Սաբյանինի կայֆերով, вообще տենց սխալներ իրականացնում են երբեմն Մոսկվայի քաղաքապետները, իրանց թվում է, որ իրանք հələ տենց ասա մի հատ ապե դուք տեսան, Я от бабушки ушел, я от дедушки ушел, если Путин нам банит канал, это папи, Кремль канастем, Москва нимна. Вон, цели Москва нимна, Кремль има чилни бан. У տենց ամենը իրականիկը Լուշկովին ասում, այն որ դու գրել էր բանին, Էրդողանի կնգավոր նամակ էր գրել ասել։ Գիշերը, երբ որ դուք քնում եք կողքի, ես խնդրում եմ, ձեր ամուսնուն ասեք, որ Սիրիայում Հյուսիս արևելքում, երբ որ բոմբեր եք շպրտում, կարեք ընդ շպրտեք, ասենք Ղամիշնի վրա բոմբը, եթե շենքի երկրորդ հարկում հայ է բնակվում, բայց երրորդ հարկի ձախ կողմ, երկրորդ հարկի աջ կողմ հայ է ապրում, երրորդ հարկի ձախ կողմում քուրդ, իսկ առաջին հարկի աջ կողմում սունի, շիա, sorry, բոմբը այնպես պետք է մարդասիրական ձևով լիգիտիմ բոմբերը, լիգիտիմ պատերազմների, ոչ են քղ ապրիլյան պատերազմի, ոչ լիգիտիմ փամփուշտներն ու ռումբերը, այդ բոմբը այսպես սիրուն պետք է ասենց իջնի, խփի եւ ոչնչացնի
Իմենը քրդական ընտանիքը ու խնդրում եմ առանց ձայնի, որտեվ գիշերը հայրեխեքը քնած են ելնում երկրորդ հարկի աջ կողմի բնակարանում, ընդեղից այտենց չերեզներով կամած, այտենց իջնի առաջին հարկի աջ կողմի շիաների տնին, ընդեղ սաղին այտենց փչացնի, այտենց մի բեր ժողովուրդ պայթեցնի, հայրը այտենց պուպուշ թութուշ քնած ելնեն։ Ես խնդրում եմ, հանում բպրեչներ, հանում խաղաղության խմբավորման, որը դառնալու է աշխարհի թիվ 1 կուսակցությունը, բոլոր կանայք դառնալու են լիսիստրատի, չկրերես, դա լա կոմպլիմենտ դուշ լիսիստրատի ցավտամ, լիսիստրատին կարդա տեզեշություններ չեր գրի։ Հա, բոլոր կանայք կսկսեն իշխելու ամենուրեք իրենց տներում, իրանք բոլորը կլինեն իրանց տղամարդկանց գլխավոր ասիչը, ոնց ասեն, այտենց էլ այդ մարդու Ունեցը կվարվի այդ մարդու կարակ վարիչ ապշում այս վիճակներ, այս վիճակների մեջ ինգած, որ այտենց նամակներ էր գրում Մեսյանայան, այտենց բատուրինային կգրեիր։ Կասեր կյանք, դու կոնկրետ ասիչ ես եղել, ինքը ասիչ էր ջոգում, ինքը լուշկովին գիշերները ասում էր, լուշկով չան, բայց տանելու բանա կյանք, ասենք սաղ մոզգան կոնն է, բայց կրեմլում չենք կնում խոսքի, ասենք ես Մոսկվայի քաղաքապետի կնիկն եմ, բայց ես խի ասենք, Չի Կրեմլին ընջաներից մեկում ես քնած չեմ, ասենք ես վատյոց եմ, ինք իսկականից վատյոց էր, դաժե դու իրա կողքը ծիտ ես կյանք էլի, բայց ես եթե ձեր արանքան գնեմ, ձեզ ոչ մեկ ծիտ չի, դուք մի անգամից ագրավ, sorry երեխեք ջան, բայց հիմա ինչ անենք այտենց է, բայց ինքը տես լսնում էր էլի կոնկրետ մարդու ուղեղը, բա դու լտես, ապե տուալետի թուղթն էլա իմս դարձել, այդ թուղթը, որի վրա Կրեմլում գրում են, էդ էլա իմն է, գրիշները են քո ասած է, որ գրիչ դա կոռուպցիայի բնավնա, գրիշներն էլա իմը, ապե պատուան մակրողները Կրեմլի, դրանք էլ են իմը, հավաքարարները, որ մտնում են Կրեմլ, վերցնում են այդ խալիները, այսպես մետրերով, այսպես թափ են տալի, չփխում են, լվում են, այդ հավաքարարները դաժե իմն են ասում, արա բայց Կրեմլը իմը չի, հա լուշկո, Էսի կյանքա, որ մենք ապրում ենք, հա լուշկով, տղա ջան, հա դու էլ այդ կեպկեն դրած ֆռում ես Լենինի ձևով, սենց խոսում ես Սեսյանեն, այսքան փորով, այսքան բողազով, այսքան թշերով վիզդ արդեն չի երևում, խոսում ես Սեսյանեյան, մեռակ չաղանալով այն մարդն ասում է կերանք, ինքն էլ կնիկն էլ փող, հա, կստացի, Այն էլ աղբերուներ է կյանք, մինչև հիմա էլ ունի Աստված իրանց պահի, իր աղբորն է պահի, քո աղբորն է պահի, բայց մի անտեր ձակել ընդեր, էլ դու սուս։ Հետո ասենք, որովհետև այդ որ տուալետի թուղթը, այն մի թուղթը, այն գրիչը, պատուան մակրողը, հավաքարարները, խարի լվացողները, արա դրանք է խարի լվացողն էին ջոգին, այդ դրանց ես որ սաղին հավաքում է։ Ու սենց արդեն այնքան բիզնեսներ արձանագրել, որ արդեն հիժուստին է, էլի արդեն ամոթել է բան, էլի հարկային մարկային գալիս ասում է, դե ճոշ ջան, в принципе սաղ քոնն է, բայց մի երկու տեղը ձևի համար գրի, որ քոնը չի, էլի ասենք, թե, այդպես մի հատ անտեր ձակ, մի հատ անտեր մնացած ծակից մի հատ զանում է մեյդանը, գցում ասում է կյանք, արի ես մնացած բաները քո վրա եմ գրելու, կամոզների գործը, ավտոբուսների գործը, ոբշեմ ընդե չգիտեմ, ավտոմոյկաների գործը, մի երկու հատ բենզա կալոնկա ցավը տանեմ, նավթի գործին չխփենք, բայց в общем, դες մի հատ անտեր ձակ էին քոներ, դες սիրուն նամակ կգրեր, ձեզ սիրուն կպատասխաներ, կբացատրեր, ոնց է Մոսկվայից դեպի Լոնդոն փախուստ գործելու ամենատրամաբանական ճանապարհը։ Անտեր ձակն է հետները կյանք, ոչ մեկ չի փչացել, ոչ մեկի մազից մի բան չի էսպես բան եղել, հասկանում ես ու դրանց վիճակ չի, որ խոսքի Վանեցյանի ռուսական վերսիան, խոսքը գնա Լուշկովի ու Բատուրինայի կողքը նստին տեղ չայ խմելու, գիտե Հռոմում կամ Լոնդոնում Մեսյանեյան ասենց Կներեք, իսկ կարող եք տենց չգիտեմ, մի 50 միլիարդ ռուբլի էլ երկրում թողեք, էլի գնում եք, ջանդամին գնաք, սկատյուրտի դարոգա, էլի թողեք երկրին, էլի, տեսեք ես պուպուշ թոշակառուները, պուպուշ մանկատները, պուպուշ բանակը, այս կոմենկոմ, որտեղից ես պուպուշ տուտուշը տես թալանել է Կեսյանեան սես բաներ, հասկանում ես, եթե կա կամք, կա ճանապարհ ցավը տանեմ, կարանք ես ցույց տանք, այսինքն Ուր եմ բերում հասցնում այս ամբողջ խոսքը, բերում հասցնում եմ նրան, որ ժամանակն է ծյու անուլիկ ջան, ծյու ժամանակն է, հասկանում ես դապադիտ է կարես սաղի սարը, որովհետև ոչ մի բան չեք անում, սաղ քանդում եք, արտաքին քաղաքական դաշտում վաբշե պիսպրիձել է, հասկանում ես, ոչ մեկ ես բանի տեղ դնող չկա վաբշե, ու այդ խայտարակությունը, որ ասենք Ռուսաստանը Լյուբյանկայի մակարդակով քո աղբոր վրա խժում է, հասկանում ես, այդքան եթին վիճակ, այդքան մեծապատիվ մուրացական վիճակը։ Ու եթե լրագրողները ուզում են այտենց մի քիչ ավելի ինքնահաստատվեն Հայաստանում, փորձեք ստեղծել, կերտել այնպիսի կերպարներ, ձեր առջև ընկած այդ մատերիալներից դուք ունեք այտենց, յանում դուք լրագրողներն եք, բայց ես լավ ռեժիսոր սատկում եք, էլի բան տենց, սրանք կբերենք մարդ կսարքենք, սրանք կբերենք կփչացնենք, սրանք կբերենք սրա վրա հարցակում բան կանենք, այս անես վիճակների մեջ, հասկանում եք, ստեղծեք մի հատ այնց որակի քաղաքական դաս, քաղաքական գործիչների դաս,
որ դրանց ֆոնի վրա ձերն էլ այտենց բարձան, ամեն բիսեդկա քշող մի բերեք, էլի այտենց դարձրեք ձեր տաղավարի հյուր, ասենք ես չեմ կարա նույն տաղավարում բիսեդկա քշողն ա եղել, ես եկամ ասենք ձեր հետ խոսամ, այդ զզվելի վիճակ է, չի կարելի, այդ աուրաները պետք չի խառնել, էլի։ Որտո ձեր կլասն է բարձանա, ու մեր պետության վրա Լուբյանկայի մակարդակով ինչ որ սիգարետի կոնտրաբանդայի որակով մի հատ մեր վրա չղժան։ Այն որ սից արդեն նստած մտածում ես, ասում ես Երանի սամալյոտի մեջ զենք լներ իսկական, հորս արև։ Գոնե մի հատ սենց արժանապատիվ բան, էլի գնալ ախպեր ջան, գոնե սենց ասենք, արա հրաչը զենք էր ուզում բերածելներ Հայաստան, հալալա հրաչին ապա թողեք մեր զենքերը, թողեք խփենք բան։ Այսինքն վիճակն հելնենք պաշտպանենք այդ անտեր հրաչ, տիրով հրաչին։ Բայց, ժուրնալիստներ ջան, ինչ եք մտածում, որ պետքա մարդուն այտենց արդեն իր էգոն չլցնենք, ու ասեք, որ ջանիկս հերիքա դու գաս հարցակվես ընդդիմության վրա, հերիքա այս ինչ անես, այն ինչ անես, սիրուն ձևի, հավաքում ես քո պիրաշկիները ու քո գինին դնում ես ամբյուղի մեջ, դեվ ասում ես, որ դու չարկայելը չես, այլ դու անմեղ հրեշտակ կարմիր գլխարկիկն ես, հայ ժողովրդին ասում ես, իմ տատիկը շատ խիստ հիվանդ է Լոնդոնում, ես պետք է գնամ այս մութ անտառով, որպեսզի այս պիրաշկիները եւ այս առողջարար գինին տանեմ հասցնեմ իմ տատիկին, okay? Այս ձևի սիրուն բացատրում եք, ինքը դուսա գալիս լայվ, ասում է «Я устал, я ухожу», ես էլ չեմ կարա սատկել եմ այս ամեն ինչից, պրինցիպի ինքն է սատկել ես, բայց դի չանենք, սատկել է կյանք ջան, հավաքում այլում գնում եք, նշանակում է ճգնաժամային միջանկյալ կառավարություն, մի վախեցեք, իր միջազգային լեգիտիմությունը ոչ մեկ ասկացի տակ չի դնի, կորոնավիրուսը բոլոր ամբռնումով կմոտենան, կազմում է կոալիցիոն ճգնաժամային կառավարություն, կազմում է կոնսենսուսային, կոնսոլիդացված ճգնաժամային կոալիցիոն կառավարություն ու սկսում եք բոլոր սրանց քանդած գործերը դզել, շտկել այնպես, որ ժողովրդի մեջ ոչ մի սոված երեխա գիշերը չգնա քնելու, այսպես դատարկ փորով։ Այս ձևով պետք է լինի։ Մի մտածեք, որ միջազգային շրջանակներում ճգնաժամային միջանկյալ կառավարությունը կամ ժամանակավոր կառավարությունը մինչև արտահերթ ընտրություններ նշանակելը կընկալվի որպես ոչ այդքան լուրջ։ Քո իշխանության լրջության մակարդակը թելադրվում է այն անձանց որակի շնորհիվ, որոնք ընդգրկված են այդ կառավարության մեջ։ Աման Լոնդոնից կել խեղճ չի, այնտեղ ինչքան խոճուճ պուդել ասես չկա։ Sorry, Աննա ջան, բայց հարամ ես արել, արդեն էլ չեն կարում։ Ինչ էշություն ասես չարեցիք ոբշի։ Վերցրեք կոալիցիոն կառավարություն այնպիսի անձանցից, որոնք երբ որ դրսում խոսում են, ներսում քո սիրտը չի դդխկում, որ հեսա մի հատ էշություն է անելու, հեսա մի հատ ապուշություն է դուս տալու։ Հեսա, չգիտեմ, ձեռքը մորուքովա չորացնելու, հեսա հետույքն է քորելու, հեսա Ալիևի հետ էշեշ դուսա տալու, այնտեղ չգիտեմ, Տիգրան թագավորի մասին, Տիգրան մեծի մասին, հեսա նստելու է Լոսի հայրի դեմը, ասի որ հայ հոգևորականությանը ծնկի է բերելու, հեսա նստելու է Միլանի հայ եկեղեցում գորգրա հայ կնոջ վրա իրան հարց տված, հետո քաղաքավարի ու մեղմիկ ժպտա ադրբեջանցուն, որը մտել է հայ եկեղեցի ու հայտարարում է, որ հայ ցեղասպանությունը արել, չգիտեմ, Խոջալիում։ Ինքն էլ էշեշ յանամ թե պատասխանի իբր թե տակից դուրս գավ։ Պրինցիպի ադրբեջանցին չպետք է մտնի հայկական եկեղեցի, քանի դեռ հայկական եկեղեցին Ադրբեջանում ենթարկվում է հարձակումների։ Նույնիսկ հայ չլինելու դեպքում։ Այնպիսի մարդիկ, որոնք արժանապատվությունը երկրի գետնով չեն տալիս, ու Միքայել Մինասյանը այտենց մարդ է։ Ռոբերտ Քոչարյանը այտենց մարդ է։ Սերժ Սարգսյանը այտենց մարդ է։ Ամբողջ ադեկվատների խմբում իրանք բոլորը այդպիսի մարդիկ են, իրանք հայրենանվեր մարդիկ են։ Դաշնակցության ամբողջ երիտասարդ թևը եւ ոչ միայն երիտասարդ, իրանք նոր բյուրոն, նորանշանակ, երիտասարդ լիդերների ամբողջ այս բույլը մեկը մեկից որակյալ, ԲՀԿ-ում մեկը մեկից որակյալ կադրեր, կոալիցիոն ուժը թող կազմվի, ոչ ոք աշխարհում իրենցից չի խորշի, դրա դարդը մի արեք։ Իսրայելում անցյալ շաբաթ որոշեցին, որ կորոնավիրուսի պայմաններում չի կարելի 4-րդ անգամ վերընտրություն նշանակել, չունի պետությունը այդ ռեսուրսը, բոլոր առումներով չունի այդ ռեսուրսը։ Այդպիսով որոշեցին երկու հակնդեմ ուժերը, իրար ատող ուժերը, մինչև ուղն ու ծուծը, քանի սերունդ իրար ատող, իրար միս կերած ուժերը,
Ստեղծեցին ճգնաժամային կոալիցիոն կառավարություն, երկու հիմնախնդիր լուծում տալու համար, անմիջական լուծում տալու համար։ Մեկ խնդիրը ներքաղաքական թիվ 1 կորոնավիրուսի դիմակայումն է, երկրորդը օգտվելով Տրամպի էշություններից, այս իբրև թե դարի գործարքի հնարավորություններից, որտեղ կա մի հատ փուճուրիկ իրավական ֆորտը չկա, ըստ որի դու կարող ես լեգիտիմացնել 1967 թվականից ի վեր քո ստեղծած բոլոր վերաբնակեցված տարածքները, որոնք թեկուզ եւ ՄԱԿ-ի տասնյակ միլիոն, անվտանգության խորհրդի տասնյակ միլիոն, չգիտեմ, քանի հատ ռեզոլյուցիա հայտարարում են ոչ իրավաչափ, դու կարող ես այս պահի դրությամբ քո արտաքաղաքական վեկտորով դրանք լեգիտիմացնել։ Այդ վերաբնակեցված տարածքները հայտարել Իսրայելի տարածք։ Գոլանի բարձունքները վերցրեցին, հիմա աչքները Հորդանանի հովիտի վրա է։ Գերմանիան էլ իրանց դուք տակ, ոնց իրանք ուզում են, այտենց ապարում, որտեվ շանտողություն արել Գերմանիան իրանց հանդեպ։ Ու Հեզբոլլահին համարում է տերորիստական կազմակերպություն։ Լիբանանցի կարող են ինչ-որ բան պոկեն։ Ես դա չեմ ասում, որ իրանց գովամ, ես ասում եմ, թե ինչ է նշանակում հանուն ազգային ռազմավարական նպատակների, թե ներքաղաքական եւ թե արտաքաղաքական վեկտորով միաբանվածություն, մասնագետների համախմբվածություն, ունդեղ չկա իրար մեջքի հետևից նագլի ու էշավարի լայվեր անելու ձիշովկա չկայացած տղամարդկանց կողմից, էշ, ինչ որ կանանց հասցեին էշություններ դուրս տալու աբսոլյուտնի եզական կուլտուրա, այտենց բան ընդ չկա։ Այնտեղ միաբանվածություն նշանակում է միաբանվածություն։ Այնտեղ միաբանվածություն չի նշանակում գազ գլազոկից նայես, երկու բան սովորես, հետո գնաս օգտագործես, причем նաև որոշ դեպքերում օգտագործես հենց այդ անձի դեմ, ումից սովորել ես։ Այտենց էշություններ ընդ չի կատարվում։ Իսկ քանի դեռ մեզանում կատարվում է իրար տակ փորոցի, մեջքից դանակ կողոցի եւ այլն, մի սկսեք ասել, մենք հանուն ազգի, մենք հանուն գաղափարի դուս ենք եկել փողոց, մենք մերժում ենք Սերժին, ով որ չի մերժում Սերժին, ինքը չգիտեմ ինչ է, ես չեմ մերժել Սերժին, ես ոչ մեկի չեմ մերժում, ես Նիկոլինը չեմ մերժում։ Ես իրան ցույց եմ տալիս ժողովրդավարական կիրթ ու գրագետ ճանապարհը, թե ինչպես անկարողունակ կառավարությունը պետք է ունենա իսկապես ժողովրդավարական հասկացություն, թեկուզ եւ երկու անգամ Փարիզի Լաֆայետ պայիստ կկատարելուց հետո նստի ու գեղեցիկ հայերենը օգտագործի հրաժարական գրելու համար, որովհետև դա է ճիշտ ձևը, ոչ փողոցայնությունը, ոչ ձեր հելնեք հրապարակ փակեք, իրար վրա գոր գրակ ինքնա հաստատվեք ու չգիտեմ ինչ, ով որ գորռալ ա ուզում, գնացեք առաջնագից գորացեք թրքերի վրա, մի գորացեք ձեր հայրենակիցների վրա, դա էշի տղությունը։ Հերիք եղավ, բոլ եղավ, ձեր պարակտվածությունն էլ, ձեր ամեն ինչն էլ։ Խելոք սիրուն միտեղ փակվեք, էջմիացնում, ունեցեք այդ հոգևոր հասունությունը ձեր մեջ։ Չափահաս եք, ուզում եք ասեք չափահաս կայացած գործիչներ եք, պահեք ձեզ չափահաս հասունացած գործիչների պես։ Ոչ թե սրանրա այսպես դյադ ու պապա փնտրող գործիքների պես։ Երկու քոր կոպեկի համար հելնեք իրար վրա, ինչ շան լափասես կա, որ թափեք իրար վրա։ Ոչ մեկը տենց բան չի ուզում։ Ոչ մեկ ոչ Նիկոլի վատն է ուզում, ոչ այսինչ ընտանիքի վատն է ուզում, ոչ այն ինչ ընտանիքի վատն է ուզում, ոչ մեկի վատը չպետք է ուզի։ Մենակ իրար լավը ուզեք, իրար լավը մաղթեք, սաղ տեղը կընկնի, բայց շատ դժվար բան եմ չի ասում։ Ատեղից խեր չկա, չէ՞։ Խերը ուրիշ տեղ է։ Anyway, ուզում եմ ասեմ հանուն ազգային շահի, եթե իսկապես դուք հասկանում եք այդ ազգային շահը, ինչ է իրանից ենթադրում, ցեղասպանության պահանջատիրության իրագործումը դրա շղթայական կապով հաստատելով արցախյան երկու հաղթանակների հետևանքները, դրանց նաև պահանջատեր լինելով, պահանջելով սահմանների ճանաչում միջազգային հանրության կողմից, Արցախի անկախ հանրապետության ճանաչում ու ոչ, ես չեմ գտնում, որ Արցախը Հայաստանի մարզը ու պետքա Սորոսի ծռերը ինչ որ իրավական ֆինտուֆլյուշկեքով մեզ Ամերիկայի թևի տակ մտցնելով փորձեն աշխարհին եւս 100 տարի ինչ որ էշություն, եզություն բացատրել, այդպես չի, միջազգային կանոնակարգը կա, դրված է բուն արցախցին զբաղվել է բուն Արցախի անկախության գործընթացով, Կիպրոսն էլ է անկախ, Հունաստանն էլ է անկախ, իրանք շատ լավ ապրում են, ով որ չի ընդունում, որ իրանք շատ լավ ապրում են, ես հրավիրում եմ ապրել Կիպրոսում, որ դուք հասկանաք, թե ինչքան լավ են ապրում կիպրացիները ու հույները առանց իրար քֆրտելու, առանց որևէ ձևակերպությունների։ Ու հետո ունենալ շարունակաբար Սփյուռք, Հայաստան, Արցախ, երկխոսություն, շարունակական, ինչքան շատ խոսանք, այնքան իրար շատ ավելի կհասկանանք, ամեն ինչ տեղը կընկնի։ Սկան բան Շատ մերսի, որ լսեցիք, ուսում եմ ոչի բան չմոռացա, երկվա լայվը նայեք, լավն է, սկզբի մասը մի քիչ տենց խնդմնդում եմ Վենեդիկտովի վրա, որտեղ ռուս լիբերալների գլխին տենց սարքվում է, շարունակվելու է սարքվել։ Հա, Ռուսաստանի Դաշնության ներքաղաքական դաշտում Կրեմլի
անհանդուրժողականությունը այս լիբերալ ատականների հանդեպ ունենում է իր որոշակի ռեզոնանսները նաև Հայաստանում, կունենան նաև Ադրբեջանում, ունենում է նաև որոշ չափով Ղազախստանում։ Այդ իսկ պատճառով ես գտնում եմ, որ շատ ժամանակային առումով շատ ճիշտ ու գրագետ է մեր ընդդիմության միաբանությունը, միավորվածությունը, ես տեսնում եմ այդ տենդենսը։ Ես չգիտեմ, մի քանի շաբաթվա կամ 1-2 շաբաթվա գործ է, մայիսի 8-ին պետք է Ռոբերտ Քոչարյանի գործը լսվի, շատ հետաքրքիր է, թավշը զառազնի իշխանությունների կողմից այդն զառազնի որոշում կայացնելը, մայիսի 8-ը Շուշի ազատագրման օրն է, ու իրանք Շուշի ազատագրման օրը նշանակել են, որ Ռոբերտ Քոչարյանը նստած լինի դատարանում ինչ-որ նստարանի, ախորժակիդ քացախ հայվանի մեկը, եթե դու կփորձես այտենց վարվել մեր հերոսների հետ, ու դու ոչ մի էշություն չես ստորագրելու, դու ոչ մի հող չես հանձնելու, որովհետև դու կարող ես խոսխանձողի շուստրիություն ունես գեղցու, բայց դու չունես հայ ռազմավարական շահերին ծառայելու հմտություն, հեռանկարություն եւ հավատք։ Այդ ամենակարևորն է, ու դու դրանից չունես։ Եթե դու դրանից չունես, Արցախից չխոսես, вообще մի խոսա, տենց ավելի լավ, այսքան քիչ ես խոսում, այնքան շատ են քեզ հարգում։ Այ հիմա իսկականից վсё։ Այսքան բան։ Մերսի շատ, լավ եղեք, լավ զգացեք, ուժեղ, մարտունակ։ Ամեն ինչ լավ է լինելու, հաջողություն ձեզ։ Пока։